Բարևձեզ, բարևձեզ մեր շատ սիրելի ուսուցիչ։ Բարի լույս բոլորին, այսօր փետրվարի 16-ն է եւ օրը 5-7-ի աշխատանքային շաբաթը մոտենում է ավարտին, իսկ մենք ինչպես եւ խոստացել էինք, ողջ շաբաթը եղանք ձեր կողքին։ Ասում են գանանը մնացել է 12 օր, հետ հաշվարկում ենք սաղորը զբաղված, բայց առանձնապես դա չենք զգում, որովհետեւ անցյալ տարի հենց այս օրը +16 եւ +17 աստիճանն է սիրելներից, իսկ գիշերը այսօր եղել է -18 եւ 19, բա։ Այո, թե ինչ եղանակային կանխատեսումներ կան, կպարզենք դեռ ծրագրի ընթացքում մեր գործընկերների հետ։ Սուրենյանին կախելու եմ ես, կախելու եմ, վերջ։ Իսկ մինչ Գարունը ի վերջո կգա, հարկավոր է գտնել երջանկության եւ ներդաշնակության այլ ուղիներ։ Դա առաջինը ունենալ լավ դրամատուրգություն եւ մեզ հետ միասին հենց հիմա եւ հենց այս պահին սուրճը, թեյը, պամիդորով զվացեղը եւ այլն եւ այլն։ Հոգեբանները խորհուրդ են տալիս դիմել կենցաղային պարզ եւ բոլորի համար մատչելի հնարքների։ Եվ այսպես աշխատանքային օրվա ընթացքում որոշադերն անցկացնում են համակարգչի առաջ նստած ստրեսերի դեմ պայքարի լավ զենք է համարվում սովորական սանրը։ 10-ից 15 րոպե սանրվելու օգնությամբ կարելի է լավացնել գլխի արյան շրջանառությունը, ինչն էլ կնպաստի լարվածության անհետացմանը, հետևեք Սերգեյի օրինակին, որը պետք է։ Եվ գիտեք, անպայման չի, որ սանրվեք եւ լավ սանրված կունենաք։ Դա բացարձակ կարեւոր չէ, այնքան որ սանրեք, որ շրջանառությունը արյան ապահովում է հենց այս շարժումը, այլ ոչ թե լավ սանրված գ։ Ես այդպես սանրում եմ գրեթե ամեն օր, տեսնի փուփուշ եմ դառել։ 52, էլ քան ժայռաստես։ Սերգեյի, եթե ձեր տանը կամ աշխատավայրում տաքի, ապա երջանկանալու համար 10-ից 15 րոպե Սերգեյ։ Մի քիչ ցավեր քեզանից։ Ցավեր էր Սերգեյ։ Մասնագետները խորհուրդ են տալիս պաղպաղակ կամ բանան ուտել։ Շատ դեպքերում դրանք ազդում են հակադեպրեսանտների նման։ Բանանը որ շատ ազդում սիրելիներս, նաև տանձը նույնպես հակադեպրեսանտ է, բայց քանի որ տանձը եւ խնձոր հիմա արդեն մի 4-5 ամսվա վաղեմություն ունեն սիրելիներս, կարելի է բանանով յոլա գնել, այո։ Ապա ցուցվածը, որ լավ տրամադրությունը պահպանելուն եւ սթրեսից ազատվելուն օգնում է նաեւ յուղոտ ձուկը, որը պարունակում է նյարդերի համար կարեւոր օմեգա 3 ճարպատաթուներ։ Այո, հենց յուղոտ ձուկը, ոչ թե այն հաբերը, որը որ ծախում են որպես վիտամին։ Այո, ական ձուկը, խեղճ ձուկ, ինչա թե մարդիկ երջանիկ լինեն ձուկի դիսպանը։ Գնաց բնապահպանական։ Ձերքի ափերին, ափերին իրար շփելը եւս օգնում է ազատվել նյարդային լարվածությունից։ Այո, բավարարեք մեզնով։ Ձերքի ափերը շատ զգույշ շփեք, որովհետեւ միկրոբներ կարող են լինել, հանկարծ վավակը լինեն իրան, անի ջան, գործ չունես։ Այսինքն օդի մեջ շփի, որ հանկարծ ոչ մեկի չխանգարես։ Իսկ թարմանելու եւ աշխատանքի վրա ավելի լավ կենտրոնանալու համար մասնագետները խորհուրդ են տալիս շփել ականջները։ Ձեր ականջները։ Բանները վստահեցնում են, որ աշխատանքի ամենաթեժ պահին, երբ ուղեղը գերլարված վիճակում է, շատ օգտակար է ամեն ինչ թողնելը եւ 2-ից 3 րոպե նկարելը։ Նկարելը կամ ընդհանրապես անջատվելը, փակիկ ձեր աչքերը եւ ոչ մի բանի մասին մի մտածեք, թե պետ դժվար է ոչ մի բանի մասին չմտածել, երբ որ այդքան ցուրտ ա ու գազի գները այդքան բարձր։ 2-ից 3 րոպե նկարելը 5 անգամով մեծացնում է աշխատանքի արդյունավետությունը։ Եվ վերջապես անպայման պարեք լավ երաժշտության տակ արվող ռիթմիկ շարժումները սթրեսից ազատվելու ամենաարդյունավետ տարբերակներից են։ Հերո մնացեք մունաթը դեմքին մարդկանցից, այո, միշտ պեկ այ մարդկանց հետ ովը ժպտում է ձեզ հետ, այո։ Բացի այդ, պարն ունենում է միևնույն արդյունքը, ինչ ֆիտնես պարապմունքները, բայց ընկալվում է ոչ թե որպես ջանք, այլ հանգիստ ժամանց։ Անի ջան, ես կարծեմ դու պետք է նաև խորտեր մարդկանց պարել ուղղակի։ Այժմ երաժշտություն մեր եթերում, ինչի շնորհիվ կարողանանք պարել, բարձրացնել տրամադրությունը, շուտ վերադառնալ Սերգեյն Լելը պարելու ուղղակի։ Բայց երաժշտություն չես մի անգամ էլ ասում, հա՞։ Բա տեսակ ինչ պոզիտիվ տեսա ովակ։ Որ վերջին կադրը հանենք, այո, շատ պոզիտիվ եւ գեղեցիկ տեսա ովակ։ Իսկ այժմ անցնենք առաջ այլ լուրեր մեր եթերում։ Իսպանացի վիճակագիրներն ուսումնասիրել են Եվրոպական միության անդամ 27 պետության քաղաքացիների ֆիզիկական ակտիվության մակարդակը։ Ամենաբարձր մակարդակը գրանցվել է Շվեդիայում, Դանիայում եւ Ֆինլանդիայում։ Դա հենց այն երկրներն են, սիրելիներս, որտեղ ընդունված է հեծանիվ վարելը եւ մեքենայի փոխարեն։ Գնում գալի, գնում գալի, բա։ Ամենաակտիվ երկրների տասնյակը համալրում են նաև Սլովենիան, Նիդերլանդները, Բելգիան, Գերմանիան, Լյուքսեմբուրգը, Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան, Ավստրիան, Իռլանդիան եւ Մալթան։ Էլ ինչ մնաց, ամբողջ Եվրոպան սա ասենք շարժուն են, որովհետեւ հեծանիվ ենք շմելի եմ ասում։ Ափսոս մեր քաղաքի ռելիեֆը թույլ չի տալիս։ Այո, մի փոքր։ Եվ երբեմն դե հիմա ձմեռներն ինչ հեծանիվ, չէ՞։ Այո, ցավոք չի ստացվում։ Ոտքով չեն կարողանում քայլել, ինչ հեծանվի մասին է խոսքը։ Հետազոտության արդյունքների համաձայն ֆիզիկական ակտիվությունը քիչ ուշադրություն են դարձնում Ռումինիայում, Հունգարիայում, Իտալիայում, Լեհաստանում եւ Պորտուգալիայում։
Պաստորեն, իսկ ավելի քիչ շարժվող մարդիկ ապրում են Բուլղարիայում եւ Հունաստանում։ Ահա, զարմանալի է, որ Հունաստանում։ Այո, նրանք ամբողջ օրը ծովափին պարկած են, ինչ շարժվեն։ Մի քիչ աչ, մի քիչ ձախ։ Ծովափին պարկած, չէ՞։ Այո, ձախ կողմը աչք կողմ է շարժվելու կարիք չկա։ Արշար գույքի միջազգային գործակալությունը ներկայացրել է կյանքի համար ամենահարմարավետ քաղաքները։ Ինձ միշտ հետաքրքիր օր ասում անշարժ գույք, շարժվող գույք կա։ Մենք գույք չենք ցերքել։ Մենք շարժող ենք։ Այո, երևի այն ովքի։ Ուսումնասիրության համաձայն առաջին տեղը գրավել է Դանիան։ Այնտեղ ախտոտվածության եւ հանցագործության ամենացածր ցուցանիշն է։ Այգիների առատության, բարձր աշխատավարձերի եւ աշխատանքի վրա ծախսվող ժամանակի հարցում էլ այն հավասարը չունի։ Երկրորդ եւ երրորդ տեղերում են Ստոկհոլմը եւ Մելբուրնը։ Իսկ ահա ժամանցային կառույցների բազմազանության առումով լավագույնը ճանաչվել է Լոնդոնը, որին հաջորդում են Նյու Յորքը եւ Տոկիոն։ Սիրելիներս, այդ ամեն ինչը ասում ենք, որ իմանանք, որ տենց երկրներ, տենց քաղաքներ, տենց բաներ կա, էլի հազար։ Հա, կարող չենք գնալու, գոնե իմանանք, որ նրանք կան։ Այս ամբողջ ինֆորմացիան մեր սիրելի մարզերի ժողովրդի, այսպես ասած, բնակիչների համար է։ Հենց այն բնակիչների, որոնք որ միջմիջև Երևան անգամ դժվարանում են հասնել։ Աշխարհի կանաչ կամ այլ կերպ ասած խելացի երկնաքերների մասին այժմ 2050 խելացի Փարիզ նախագծի համաձայն Ֆրանսիայի մայրաքաղաքի կենտրոնում կխոյանան բնակելի յուրահատուկ աշտարակտներ։ Խելացի քաղաքի նախագիծը ներառում է 8 տեսակի աշտարակ, որոնք կանաչ բուսականության շնորհիվ կապահովեն օդի մաքրությունը։ Այո, հենց այն պատկերացնում եք կանաչ ինչքան գեղեցիկ կլինի, եթե ասենք գեղեցիկ եւ առողջ միջավայրում օդը կմաքրվի, բոլորը երջանիկ կլինեն։ Մանավանդ հենց այդ մեծ քաղաքներում, որտեղ օդի ախտոտվածությունը բավականին թանձր է։ Այդ բնակլիմայական շինությունները հագեցած կլինեն էներգիայի այլընտրանքային աղբյուրներով։ Աշխարհի այլ քաղաքների կանաչ կառույցներին անդրադարձել է մոլերակի շուրջ Էջևորն այժմ առաջարկում են։ Սիրով առաջարկում ենք ձեր ուշադրությանը, ցինես տեսեք աշխարհում ինչեր կան։ Բնության հետ ներդաշնակ ու բնության նավելի մոտ։ Ասել է, թե երբ այլևս չի սպառնում թթվածնային քաղցը։ Քաղաքային կանաչազարդ էկոկառույցներ ամենահայտիների մասին հաջորդ թիվում։ Կանգ առնենք Կոլումբիայի մայրաքաղաք Բոգոտային, որն իր կանաչապատ կառույցով 2015 թվականին արժանացել է հեղինակավոր ճարտարապետական ընկերությունների բարձր գնահատականի։ Սանտալայա Նակերի երկնակերի ճակատային հատվածը ծածկված է շուրջ 110,000 բույսով, որոնք կարող են բավարար թթվածին ապահովել շուրջ 3,000 մարդու համար եւ նպաստել օդի զտմանը՝ մոտ 800 մեքենաների արտանետումներից։ Սանտալայա ուղահայաց պարտեզը 2015 թվականին ճանաչվել է Կոլումբիայի լավագույն նորակառույցը, միևնույն ժամանակ Բոգոտայի ամենաէկոլոգիական ու ամենաինքնատիպ շինությունը։ Տեղափոխվեն Գերմանիա, Դարմշտադտ, աշխարհի ամենաարտասովոր կառույցներից մեկը համարվող այս շինությունը կոչվում է Վալշպիգալե, այսինքն անտարային պարույր։ Շինությունը նաև համարվում է աշխարհի լավագույն կանաչապատ էկոկառույցը։ 12 հարկանի պարույրաձև շինությունն ավարտին է հասցվել 2000 թվականին, եւ իր հեքիաթային արտասովոր լուծումների ու անտարածածկ տանիքի շնորհիվ միանգամից դարձել քաղաքի զբոսաշրջային ամենահետաքրքիր վայրերից մեկը։ Անկրկնելի Սինգապուր, քաղաք Պորտեզի մեջ։ Հենց այս քաղաքի սրտում Տոնջոնգ Պագար բիզնես թաղամասում վեր է հառնում մի նոր հսկա՝ կանաչապատ էկոկառույց Օասիս հյուրանոցը։ Կարմիր ալյումինով երեսպատված բետոնի պողպատի ու ապակու համադրությամբ կառուցված շնչող աշտարակը միանգամից արժանացել է քաղաքաբնակների ու զբոսաշրջիկների համակրանքին։ 27 հարկանի բիզնես հյուրանոցն աչքի է ընկնում իր միջանցիկ բացօթյա պարտեզներով, որի նմանը մինչ այս դեռ չէր կառուցվել։ Էկո հյուրանոցի տանիքը զարդարված է արևադարձային հիասքանչ բույսերով։ Սուրճի մաքուրոթում վայելելու համար հարմարավետ տաղավարներով ու նստարաններով։ Իդեպ Օազիս պարտեզ հյուրանոցը հաճելի օթևան է նաև 1000 ու մի թռչունների համար։
չլքելով կանաչ քաղաքը շտապենք հիանալ եւս 1 էկոկառույցը։ Հյուրանոց այգի սկզբունքով է կառուցվել Park Royal on Pickering հյուրանոցը Սինգապուրի կենտրոնական հատվածում։ 15000 քառակուսի մետր մակերես զբաղեցնող 6 բարձրադիր այգիների ու շենքի էներգետիկ տնտեսող համակարգի շնորհիվ այս հյուրանոցը համարվում է Սինգապուրի ամենաբարձր կանաչ վարկանիշն ունեցող կառույցը։ Իսկ նորարարական արեգակնային էներգետիկ համակարգի համար այս նախագիծն արժանացել է մի շարք հեղինակավոր մրցանակների։ 2013 թվականից գործող Park Royal on Pickering-ը կառուցվել է միայն բնական շինանյութերով։ Հյուրանոցն ունի 367 սենյակ, որոնք հիմնականում տեղակայված են կառույցի վերնահարկերում։ Աշխարհում առաջին ուղահայաց անտառը կառուցվել է Միլանում։ Ճարտարապետ Ստեֆանո Բոերիի նախագծով 5 տարի շարունակ կառուցվող կանաչազարդ երկնաքերները միտված են հնարավորինս մաքրելու Միլանի մթնոլորտը։ Բոսկո վերտիկալ է, այսինքն ուղահայաց անտառ։ Միլանի կանաչ թոքերը 80 եւ 110 մետր բարձրությամբ կանաչապատ էկոկառույցների ընդհանուր ծախսը կազմել է մոտ 2.5 միլիարդ ԱՄՆ դոլար։ Տնկվել են 3-ից 9 մետր բարձրությամբ մոտ 900 ծառ, 5000 թուփ եւ 14000 հատակային բազմամյա բույսեր։ Միլանի ուղահայաց անտառներն աչքի են զարնում ոչ միայն իրենց կանաչազարդ գեղեցկությամբ, այլև էկո առավելություններով։ Երկնաքերներում տեղադրված են կեղտաջրերի վերամշակման ու ոռոգման համակարգեր, ինչպես նաև արևային վահանակներ։ Բազմաֆունկցիոնալ էկոկառույցներում տեղակայված են ոչ միայն շքեղ բնակավայրեր, այլև գրասենյակային եւ առևտրային տարածքներ։ Ահա այսպիսի բուսածած կառույցներ։ Ահա որքան գեղեցիկ եւ օրիգինալ բաներ են ստեղծել մարդիկ այս երկրագնդի վրա, սիրելիներս։ Իսկ այս բանի մեր եթերում գովաստ է։ Հա, հա, գովաստ, գովաստ։ Ահա վերադարձանք գովազդից եւ ելի խոսենք մեր դարտից։ Միացյալ Նահանգների Հյուստոն քաղաքի մոտակայքում մոլեգնել է միանգամից 6 տորնադո։ Դրա հետևանքով Միացյալ Նահանգներում ամեն վարկյան մի վատ բան է լինում, թե մեր հայրենակիցները ինչ են գտել քամբախում, չգիտեմ։ Լոսում պատման չի լինում, Սերգեյ։ Ասենք ճիշտ, լոսում, լոսիվ Հայաստանը, հա։ Դե ինչ, այս տորնադոների հետևանքով ավերվել են մի շարք շինություններ, ըստ նախնական տվյալների տուժել է առնվազն 8 մարդ։ Օթերևութաբանական ծառայությունները նախազգուշացրել են, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների մի շարք նահանգներում ևս սպասվում է տորնադո։ Ահա, խնդրեմ, տեսեք, ինչ սարսափելի է։ Սակայն պետք է կարծում ընդունել, որ բնության ամենասարսափելի տարերքը ևս այնքան գեղեցիկ է, որովհետև դա բնության։ Այո, սիրելի։ Ուղղակի դրա հետևանքներն են վատը։ Շատ հաճախ ասում են, որ ահա, հիմա տեսնում ենք աշխարհը փուլ է գալի, էս եղավ, այն եղավ, այն եղավ։ Ահա, խնդրեմ, բայց իրական հիմա ինֆորմացիան է ավելի շատ, քան թե առաջ։ Դե բայց փուլը եկել, Սերգեյ։ Էլի, բայց աշխարհը չի փուլ եկել, Ամերիկայի մի մասը փուլ է եկել։ Աշխարհը չի, լավ։ Այո, իրենց շատ հեշտ կվերականգնեն մեր աղետյալ գոտիներ, որ դարերով մարդիկ բուտկեքում ապրեն։ Ես կարծում եմ կարելի է արդեն միանալ մեր եղանակին, նախապես զգուշացնելով մեր սիրելի Նորային, որ միջնադարում սուրհանդակներին, ովքեր որ վատ լուրեր են բերում, կախում էին։ Այո, գլխատում։ Բարի լույս Նորա, խոստանում եմ, որ նման բան չի լինի, հանգիստ կարող ես ասել։ Ես ամեն դեպքում կսկսեմ լավ լուրերից, ավելի ճիշտ ասեմ, որտեղ է լինելու ամենատաքը։ Ահա, քանի որ Աշոտքում ավելի ցուրտ է, ինչպես ասած։ Գոնե ասենք, որտեղ է տաք։ Դե տաքը 0 աստիճանն է, 0 ցերեկային ժամերին գրանցվելու է Արցախում, Տավուշում եւ Սյունիքի նախալեռնային գոտիներում, այնպես որ դե ինչ անենք, տեղափոխվենք Արցախ, Արցախ Տավուշ եւ Սյունիք։ Պետք է Ղարաբաղից ծնվենք, էլի։ Ամեն ինչում լավ արդեն, դե տեսնում ես։ Լավ, Նորա, լսում ենք քեզ։ Շատ բարի։
Անկեղծ ասած երկար մտածում էի ինչպես կսեմ, որպեսզի ջերմաստիճանի նվազման եւ տեղումների մասին լուրն այդքան սարսափելի չհնչի։ Չստացվեց։ Մարզերի մի մասում այսօր ձյուն է տեղալու։ Առանձին հատվածներում սպասվում է քամուշ գնացում 15-ից 20 մետր վարկյանում։ Լեռնային շրջաններում նաև բուք կլինի։ Այսքանը բավական չէ, ջերմաստիճանն էլ կնվազի 3-ից 5 աստիճանով։ Նման տեղեկությունից հետո մնում է ասել, կարևորը երկու շաբաթից գարուն է գալու։ Արցախում օրը ձնառատ կանցնի։ Ցերեկ այստեղ սպասվում է 2 գիշերը մինչև 7 աստիճան ցուրտ։ Սյունիքում էլ ձյուն կտեղա, այստեղ ցերեկային ժամերին կգրանցվի 1-ից 6, գիշերն արդեն 5-ից մինչև 12 աստիճան ցուրտ։ Արևն ամպերի ետևում կմնա նաև Վայոց ձորում։ Այստեղ ցերեկային ժամերին կգրանցվի 2-ից 10, գիշերը 11-ից մինչև 18 աստիճան ցուրտ։ Գեղարքունիքի մարզում բացի անպամացությունից նաև ձյուն է սպասվում։ Ջերմաստիճանն էլ բավական ցածր է, ցերեկը 8-ից 9, գիշերը 20-ից 23 աստիճան ցուրտ։ Ջերմաստիճանը գիշերային ժամերին -23-ի կհասնի նաև Կոտայքում, ցերեկն այստեղ կգրանցվի 3-ից 7 աստիճան ցուրտ։ Օրն անպամած կլինի եւ այս մարզում եւ Արարատյան դաշտում։ Տեղումների հավանականությունը այստեղ արդեն փոքր է, ջերմաստիճանն էլ ցածր է լինելու։ Արարատի մարզում ցերեկը կգրանցվի 3-ից 4, գիշերը 14-ից 15 աստիճան ցուրտ։ Արմավիրի մարզում ցերեկային ժամերին կանխատեսվում է 3-ից 4, գիշերը նույնպես 15-ից 16 աստիճան ցուրտ։ Ձյան հավանականությունը փոքր է նաև Արագածոտնի մարզում։ Աշտարակ քաղաքում ցերեկային ժամերին կգրանցվի 2, գիշերը 15, ապարանում արդեն անհամեմատ ավելի ցուրտ է լինելու, ցերեկը 11, գիշերը մինչև 23 աստիճան ցուրտ։ Տավուշի մարզի առանձին բնակավայրերում եւս թույլ ձյուն կտեղա, ցերեկը այստեղ սպասվում է 1-ից 3, գիշերը 11-ից 15 աստիճան ցուրտ։ Օրը ձնառատ կանցնի նաև Լոռու մարզում, ցերեկը կգրանցվի 5-ից 8, գիշերը 19-ից մինչև 25 աստիճան ցուրտ։ Շիրակի մարզում կանխատեսվում է փոփոխական անպամացություն, ցերեկը սպասվում է 10-ից 12, գիշերը 23-ից մինչև 26 աստիճան ցուրտ։ Ինչպես բոլոր մարզերում, այդպես էլ մայրաքաղաքում օրն անպամած կանցնի։ Ձյան հավանականությունը փոքր է, բայց սա դեռ չի նշանակում, որ վրատ վերևից ոչինչ չի ընկնի։ Քայլելիս, ավելի ճիշտ սահելիս պետք է զգուշանալ նաև սառցաբեկորներից։ Կենտրոնում եւ Շենգավիթում այսօր ցերեկը սպասվում է 4, գիշերը 16, ավանում ցերեկային ժամերին կգրանցվի 3, գիշերը մինչև 15 աստիճան ցուրտ։ Եղանակի մասին այսօր այսքանը, չենք մոռանում, որ շուտով գարուն է գալու։ Ինչ է ասում, մենք էլ գիտենք, որ շուտով գարուն է գալու։ Գարուն չի գալու։ Չի գալու։ Մի անգամից մյուս տարվա ձմեռն է սկսվել, ինձ թվում է։ Լավ, Նորա, ինչ անենք, ասում ենք քեզ շնորհակալություն, ամեն դեպքում հաջողություն, գնա տուն, այսօր լավ չէր, սարսափեքորներին զգուշ եղիր, հուսանք վաղը դու վերադաստիրակված կգաս։ Շատ բարի, ընկերանի։ Ստեսեցի։ Ես լավ լուրեր ունեմ, սիրելիները, սկսում ենք հետ հաշվարկը։ Նոր տարում մնացել է 340։ Այո, կարծես այդպես է պետք։ Անցնենք առաջ եւ հիշենք մեր գործընկերոջը։ Մեր հաղորդման հովանավորն է Իմա անտանեկան բժշկական կենտրոնը, որտեղ իրականացվում է բոլոր օրգանների համակարգչային ախտորոշում, անոթների դուպլեքս հետազոտություն, հոդերի սոնոգրաֆիա, էլեկտրոնեյրոմիոգրաֆիա, նյարդերի եւ մկանների ախտորոշում եւ վիտամին D-ի ախտորոշում արյան մեջ։ Այս ամենը կատարվում է զեղչված գներով։ Իսկ վահանաձև գեղձի ստուգումը, ողնաշարի զննումը եւ 4-ից 14 տարեկան երեխաների ճիճվակրության ստուգումը անվճար է։ Իմա բժշկական կենտրոն, հասցեն է Մաշտոց 33 կոտորակ 1 հեռախոսահամարն է 50 80 50։ Իսկ առողջության թեման այժմ կշարունակի օրվա դեղատոմսը մեր գործընկեր Իրինա Մկրտչյանի հետ։ Չգիտենք ինչ անենք, որ ավելի առողջ լինենք ախր։ Այս ծրտի։ Բարի լույս, մենք այսօր խոսելու ենք մի խնդրի մասին, որը ոչ միայն ազդում է մեր առողջության վրա, կենցաղավարության վրա, այլև էսթետիկ տգեղություն է պատճառում մեզ ու նաև պակասեցնում է մեր ինքնավստահությունը։ Խոսքը վարիկոս հիվանդությունն է։ Ինչ է պետք անել այս խնդրի դեպքում եւ ինչպես պարզել հիմնական պատճառները, այս հարցերի պատասխանները գտնելու համար մեզ կօգնի Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնի մասնագետ Աննա Մարկարյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Վարիկոս հիվանդություն հատկապես կանանց շրջանում այն բավական հաճախադեպ է, միշտերը մենք միշտ ցանկանում ենք գեղեցիկ քեր ունենալ։ Այդ որոնք են այն հիմնական պատճառները, որ բերում են դրան։ Նախ հասկանանք ինչ է իրենից ներկայացնում վարիկոս հիվանդությունը։ Վարիկոս հիվանդությունը դա մակերեսային ենթամաշկային երակների լայնացումն է, որը ուղեկցվում է փականային անբավարարությամբ։ Մեր օրգանիզմում գոյություն ունեն 3 տիպի անոթներ՝ զարկերակներ, որոնցով հոսում է թթվածնով հագեցած արյունը, երակներ, որոնցով արյունը հոսում է վերջույթներից դեպի սիրտ, եւ մազանոթներ,
դրանք կապակցող անոթներն են։ Ունեմն երակներում կամ փականներ։ Երակների լայնացման դեպքում այդ փականները լիովին չեն փակվում եւ առաջանում է այսպես ասած կապյուդային անբավարարությունը, որը եւ իրենից ներկայացնում է այս հիվանդությունը։ Պատճառները բազմազան են այս հիվանդության, նշեմ, որ իհարկե կանանց մոտ ավելի հաճախ է հանդիպում, քան տղամարդկանց մոտ, մոտ 40-ից 60% կանանց մոտ կա այս հիվանդությունը եւ մոտ 20% տղամարդկանց մոտ նույնպես հանդիպում է մակերեսային ենթամաշկային երակների լայնացում։ Ինչով է պայմանավորված, որ կանանց մոտ ավելի հաճախ է սա հանդիպում։ Նախ եւ առաջ հորմոնալ տատանումները, որոնք կան կանանց կնոջ օրգանիզմում, հղիությունն է, որի հետևանքով մեծանում է շրջանավող արյան ծավալը եւ ներվորովայնային ճնշումն է բարձրանում։ Դա կարող է նպաստել երակների լայնացմանը։ Դա նաեւ քաշի կտրուկ ավելացումն է։ Քաշի կտրուկ ավելացումները, հորմոնալ տեղաշարժերը, որի հետևանքով անոթները կորցնում են իրանց էլաստիկությունը եւ լայնանում են։ Տղամարդկանց դեպքում հիմնականում դա առաջնային վարիկոս հիվանդությունն է, որի հիմքում ընկած է շարակցական այդ կապակցող հյուսվածքի թուլությունը։ Հիմնականում լինում է պրոֆեսիոնալ, դա կարող են վարսահաղդարների մոտ լինել, մասնագիտական պիրաբուժների մոտ, որոնք անընդհատ ոտքի վրա են լինում կամ անընդհատ նստած են լինում համակարգչի առջև, նույնպես դա կարող է նպաստել վարիկոս հիվանդության առաջացմանը։ Իսկ տարիքային շեմ գոյություն ունի։ Երիտասարդների մոտ էլ կարող են լինել, եթե կան նպաստավոր պայմաններ եւ կա շապանգական նախատրամադրվածություն։ Ինչ է տեղի ունենում այդ սկզբից ուղակի ունենում ենք լայնացումներ, հետագայում այդ լայնացած երակները նրանք հանգուցավորում են եւ այդպես տեղ երևում են մաշկի վրա, որի հետևանքով էլ առաջանում են այդ անբավարարությունը։ Անբավարարության հետևանքով ոտքերում կարող են առաջանալ ծանրության զգացողություն, ցավի զգացողություն, ոտքերը կարող են օրվա վերջ այտուցվել։ Դիմելով մեզ կատարում ենք անոթների դուպլեքստորին, վերջույթների անոթների դուպլեքս հետազոտություն, որի ժամանակ պահանջում ենք, որ տվյալ հետազոտվողը ունի անոթային խնդիր, երակների լայնացում, որոնք անգամ տեսանելի չեն անձին աչքով։ Ուղղակի հայտնաբերում ենք հետազոտման ժամանակ։ Եվ դա հնարավորություն է տալիս ոչ միայն կանխարգելել խնդիրը, այլև հասնել նրան, որ ոտքերը լինեն կրկին գեղեցիկ։ Եթե դա չի երևում, բնականաբար մենք ենք հայտնաբերել, երակների լայնացումը շատ աննշան է։ Այդ դեպքերում կարելի է կանխարգելիչ միջոցառումներ կազմակերպել, որի արդյունքում չեն զարգանա հիվանդության բոլոր փուլերը եւ բարդությունները։ Եթե կան արդեն լայնացումներ, հստակ վարիկոս հանգույցներ, որոնք տեսանելի են ոտքերի վրա, բնականաբար սրանք դեղորայքային կամ միջամտության ոչինչ չեն կարող անել, որովհետեւ սա անդարձելի պրոցես է։ Պետք է խուսափել քաշի ավելացումից, կանանց խորհուրդ է տրվում խուսափել, հա, աբորտներից, այդ կոնտրացեպտիվների երկարատև օգտագործումից, ցանկալի է որպեսզի շատ քայլեն, զբաղվել սպորտով, իհարկե սպորտներ են գնել։ Երկում երկար չեմ նալ, անգամ եթե հնարավորություն չկա վեր կենալու ու քայլելու, գոնե նստած դիրքում պետք է ոտքերը պարբերաբար շարժել։ Իսկ հետազոտման համար կարող են դիմել մեր կենտրոնի, դեպս ասեմ, որ մեզ մոտ այս պահին գործում է զեղչային համակարգ, դուպլեքս հետազոտությունը կատարվում է ընդամենը 5000 դրամով։ Շնորհակալություն, դե ինչ բաց մի թողեք հնարավորությունը, նաև մեր դեղատոմսերը մենք քիչ անց կրկին կմիանանք։ Առողջության մասին դեռևս այդքան է, հետո էլի կխոսենք, իսկ մենք հիմա պարզենք, թե ինչ չի կարելի Բրազիլիայում։ Ահա, ինչ չի կարելի անել Բրազիլիայում։ Ահա։ Նախ հնարավորության դեպքում պետք է խուսափել տաքսի ծառայություններից օգտվելուց։ Ահա, իսկ մեզ մոտ չէ, մեզ մոտ շատ հաճիկով օգտվում են։ Այո, այդ երկրում տաքսիստները սիրում են, երբ իրենց ցույց են տալիս ճանապարհը, անգամ եթե շատ լավ գիտեն երթուղին։ Այնուհետև սիրում են շփվել ուղղակի անջան, հասկանում ես։ Հա, դեմոնսը մերոնք, հա։ Մերոնք ոչ թե ուզում են որ ճանապարհը ցույց տաս, մերոնք ուղղակի կյանքն են պատում ամբողջ։
Նրանք են շփվում։ Այն ուղևորներին, որոնք չգիտեն տեղանքը, նրանք տեղ են հասցնում ամենաերկար ճանապարով։ Օհո, այդպեսի բան կա հայա։ Բացի այդ, բրազիլացի տաքսու վարորդները երբեք չեն համաձայնվում անդուր երաժշտությունն անջատել։ Արհամարում են երթևեկության կանոնները եւ վտանգում ուղևորի կյանքը։ Կարող է մեր մասին ախոսքը։ Ոչ, բրազիլիան։ Թեպետ բրազիլուհիները սիրում են ցուցադրել իրենց կազմվածքը, նույն բանը չի ներվում զբոսաշրջիկներին։ Անգամ լողափում կարելի է նկատողություն ստանալ կամ տուգանվել բարեմասնություններն ընդգծող լողազգեստի համար։ Բա լողազգեստները ինչպիսին է լինում։ Չէ, դե ընդգծելու համար չի, լողազգեստի համար մտած ջուր լողանաս։ Հա, չի գիտեի։ Չի կարելի միանգամից գործին անցնել դաստիարակված։ Ինչ նկատի ունենի դարքիա։ Լողազգեստից միանգամից գործին անցնել ո՞րն է։ Բրազիլացին լինի աշխատավայրում, բանկում, գործնական այլ միջավայրում, նախքան անհանգստացնող թեման շոշափելը, պետք է երկար խոսի ֆուտբոլից, շուկայական գործերից, գներից, բնությունից եւ այլն, եղանակից նաեւ։ Այո, այսինքն բունյութին պետք է ասել փոքրուշ։ Ֆլիրտի այդ բանն է, էլի է, սկիզբն է։ Այդ երկրում ընդունված չէ նաեւ համաձայնել միանգամից, իսկ ոչ լսելիս բրազիլացիները փորձում են միևնույն առաջարկությունն անել նվազագույնը եւս երկու անգամ այլ ձևակերպումներով։ Այդ ամենը մենք ձեզ ասում ենք, որ Մարտես, մեկ էլ տեսար ընկակ Բրազիլիա, իմանաք դες ոնց պահեք։ Ոնց պահեք եւ ոնց չպահեք։ Հայկական ազգային հնացած սովորույթների մասին կպատմի հաջորդ տեսանյութը, քանի որ Բրազիլիայինը պարզեցինք, հիմա կամ տեսնենք թե մոտ ինչ կարելի է իրացնել։ Կյանքը գեղեցիկ է փոփոխությունների մեջ։ Միջդեռ շատերը շատերի նման տարիները գլորում են նույն հումորներով, սովորույթներով, ժամկետանց երևույթները նոր ժամանակներ բերելով։ Ժամանակն է առաջ գնալու, իսկ դրա համար հարկավոր է նախ ազատվել հին ու ծծված երևույթներից։ Այդպիսի երևույթների պակաս մենք ցավոք չունենք։ Ծծված հումորներ Եվրատեսիլի, Մոսկվայում գործ ունեցած տաքսիստների, զոքանչների, դժվար ապրուստի, Էմին Դավիդովի, Ալլա Պուգաչովայի, Արմեն Աշոտյանի, Տիգրան Կարապետյանի, Հրաչ Մուրադյանի, Ավեր Բարսեղյանի մասին։ Իսկ Գոր Վարդանյանն ու Գալու Սահակյանը միշտ են ակտուալ։ Եթե վերոնշյալ երևույթները ծիծաղելի չեն, ապա վաղուց արդեն զավեշտի են վերածվել։ Աղջիկ ընտրելիս հիմնվել թաղի տղաների կարծիքի վրա, հրաժարվել հավանած աղջկանից նախորդ ընկերոջ առկայության պատճառով, ամաչել գունավոր վերնաշապիկ կրելուց, բայց կազմակերպել իսկական ֆոտոսեսիա հսկայական արջուկի ու 101 վարդերի կամ վարված մոմերով սրտիկի կողքին։ Փետրվարի 23-ին 20 տարեկան պատանիներին շնորհավորելով դուք մատնում եք ձեր անտեղյակությունը նորագույն պատմությունից։ Հայաստանում տղաներն արդեն 25 տարի է կարմիր բանակում չեն ծառայում։ Եվ արդեն վաղուց բուհ ընդունվել է Բերլինյան պատը հաղթարելու նման չէ, այն հասանելի է բոլորին։ Այս թեմայով մաղարիչներն ու աչքալուսանքները ևս ժամկետ անցեն։ Իսկ բուհ ընդունվելուց հետո էլ հիշեք։ Կան բաներ, որոնք միշտ գեղեցիկ են, սակայն գեղեցկանալու ձեր ջանքերը կարող են հակառակ ազդեցությունը թողնել։ Եթե դուք ձգտում եք ունենալ իդեալական գծված ու անբնական ճակատ, թափանցիկ քոնքեր կամ արտահայտիչ կարմրաներք, իսկ շուրթերի բնական գծերից այն կողմ շրթներքը ոչ թե գրավում է տղամարդկանց, այլ ճիշտ հակառակը։ Սա իրական կյանքում։ Տեղափոխվենք վիրտուալ տիրույթ։ Մենք արդեն 10 տարի է համացանցում ենք եւ փայլփլուն ծաղիկներով անիմացիաները, որքան էլ ուժգին փայլեն, չեն կարող զարմացնել եւ ոչ մեկին։ Facebook-յան ձեր էջը նախատեսված է ձեզ ներկայացնելու համար, իսկ ընկերները ցանկության դեպքում հաստատ կկարողանան գտնել թե Պարուիշ Սևակի եւ թե Պաուլո Կոելեոյի տողերը։ Իսկ եթե ձեր գրառումների հեղինակը դուք եք, որքան էլ իմաստուն լինեն դրանք, չարժե ստորագրել դրա տակ անվան վերջին տառերը, հատկապես երբ գրառման վերևում ձեր անունն արդեն իսկ նշված է։ Facebook-ում հնացած են նաեւ օդնոկլասնիկից ժառանգած ֆիլմային նկարներով էջերը, իսկ սիրելիի հետ ժամանակը, հոտդոգը կամ թեկուզ բարձը, բայց ոչ երբեք Facebook-յան էջը։ Մի զրկեք ընկերներին ձեզ եւ միայն ձեզ հետ շփվելու հնարավորությունից, այնպես որ ցանկացած իրավիճակում, փողոցում, համասարանում թե սոցցանցերում մի վախեցեք տարբերվել։ Կրկնօրինակները բնօրինակի չստացված տարբերակն են։ Արուս Տիգրանյան, Արթուր Մկրտչյան, Առավոտը Շանթում։
այսպիսի հետարքիր բաներ։ Այո, մի վախեցեք տարբերվել, մարդիկ լավն են այնքանով, որքանով որ այնպիսին են, ինչպիսին որ կան։ Իսկ մեր եթերում հետ տարբերվելը մի փոքր վտանգավոր է։ Զգացել եմ ինքս վազն է, որ այնպիսին է, ինչպիսին որ կա։ Այո։ Հետեղափոխվենք ԱՄՆ Տեխաս նահանգ, որտեղ կան բնակիչներ, ովքեր որ տանը գոմեշ են պահում։ Այո, այն թեև ունի 1000 կիլոգրամ գերազանցող քաշ, անարգել տեղաշարժվում է տան բոլոր սենյակներով։ Պատկերացնում եք, պարկած եք, մեկ է դուռը բացվում, ա եւ գոմեշը գալիս է։ Վայ ջան, ինչպես նշում է The Daily Mail-ը, վայրի մականունով հսկան ունի իր առանձին սենյակը, որտեղ սիրում է մարտաֆիլմեր դիտել։ Ինձ թվում է սա բիզոն է, ժողովուրդ, սա գոմեշ չի։ Բիզոնը եւ գոմեշը տարբեր բաներ են։ Այո, գոմեշը մեծ կոտոժներ ունեցող եւ ճահճում ապրող կենդանի է։ Այո, շատ լավ։ Սա բիզոն է։ Բացի այդ 11-ամյա գոմեշը տերերի հետ սնվում է մի սեղանի շուրջ։ Ահա, շունելու են։ Կենդանասեր ընտանիք են։ Այո, խոտակեր, իրենք են խոտակեր։ Զույգն այնքան է սիրում գոմեշին, որ տարիներ առաջ հենց նրան է վստահել իրենց հարսանիքի խաչեղբոր դերը, այ քեզ բան։ Ահա, ահա եւ տեսանյութը։ Թեպետ ես նշեցի, որ սա գոմեշ եւ բիզոն է, բայց անին, այսպես կապած որ գոմեշը գոմեշ է։ Դե թող բիզոն լինի, կապ չունի, կարևորը նա ընտանի կենդանի է դարձել, նրան սիրում են, նա հոգատարության կարիք ուներ, որը ստացել է։ Հա, դեպի շատ գեղեցիկ բիզոն է եւ այսպես տեսանք։ Եվ շատ գեղեցիկ ընտանիք։ Շատ, ես ցանկանում որ դու ել կո տանը մի հատ բիզոն պահես։ Եթե մեծ տուն ունենամ կպահեմ։ Կամ գոմեշ պահես։ Այժմ մեր եթերում առաջարկում ենք լսել երաժշտություն, որպեսզի Սերգեյ Ուշկիգը այս բիզոնային լույսից հետո։ Ես պապային փոքր ժամանակ ասում եմ, պապա հետ տունը գոմեշ պահենք, ասում եմ, մենք գոմեշ արդեն տանը ունենք։ Լսալու եք։ Ինչպես տեսնում եք, Ադելի վրա շատ լավ աշխատում են իրան image-maker-ները, քանի գնում է դառնում Անի Ահարոնյան, այո։ Բայց Ադելը նաև շարունակում է լինել հիանալի երգչուհի, որովհետև այս տարվա Grammy մրցանակաբաշխությանը իր ստացած Grammy արժանիքները չէին տեղավորվում ձեռքերի մեջ, այնքան շատ էին, հա՞։ Իսկ դու խոսում ես չափսերից։ Այո, ես խոսում եմ չափսերից, որ չափսը նույնպես կարևոր է, իհարկե։ Փետրվարի 18-ին ժամը 16:30-ին Մոսկվա կինոթատրոնում կմեկնարկի բրիտանական ֆիլմերի 15-րդ փառատոնը։ Բացումը կմեկնարկի Կաննի կինոփառատոնում երկու ոսկե արմավենու ճյուղ շահած Ես Դենիել Բլեյք ֆիլմով։ Այդ իրադարձությունն այսօր կքննարկենք բրիտանական խորհրդի հայաստանյան մասնաճյուղի տնօրեն Արևիկ Սարիբեկյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, շատ հետաքրքիր նախաձեռնություն եք սկսել, մի քիչ պատմեք։ Այո, հասկանանք, նախ այս փառատոնը արդեն 15 տարի է անցա, նախ որտեղից է ծագել, ինչպես է համագործակցությունը ստացվել մեր երկրի հետ։ Այս փառատոնը, բրիտանական ֆիլմերի փառատոնը մենք իրականացնում ենք Հայաստանում արդեն 15 տարի եւ պետք է ասեմ, որ այն հոբելյանական է նաեւ բրիտանական խորհրդի համար, քանի որ 15 տարի ինչ մենք գործում ենք Հայաստանում, այսինքն բրիտանական ֆիլմերի փառատոնը մեր այն առաջին ծրագրերից է, որ մենք սկսել ենք եւ 15 տարի շարունակ իրականացրել ենք, քանի որ այն շատ ցանկալի եւ սիրված միջոցառում է դարձել մեր հայ հանրության համար, հանդիսատեսի համար։ Ինչու ֆիլմերի փառատոնը, բրիտանական խորհրդի հիմնական նպատակն է ներկայացնել Մեծ Բրիտանիան տարբեր երկրներում եւ խրախուսել երկխոսություն, մշակութային երկխոսություն երկրների միջեւ, եւ մենք գտնում ենք, որ ֆիլմերի փառատոնը լավագույն միջոցն է ներկայացնելու երկիրը, ինչպես նաեւ խրախուսելու մասնակցություն եւ շփում հանդիսատեսի հետ, քանի որ փառատոնի շրջանակներում մենք նաեւ ունենում ենք հետաքրքիր հյուրեր եւ կազմակերպում ենք տարբեր միջոցառումներ։ Ինչպիսի դինամիկա է կզգում, ասենք 5 տարի առաջ, ինչքան էին գալի եւ հետարքրված հասարակությունը եւ այսօր ինչպես է, կա հետ նանջ, թե առաջընթաց։ Տարեստարի պիտի ասեմ ուրախություն մեզ, որ քանակը շատանում է եւ դրանով է պայմանավորված այն փաստը, որ մենք ամեն տարի ավելացնում ենք ֆիլմերի ցուցադրությունը։ Փառատոնում ներգրաված է 7 ֆիլմ ցուցադրվելու է Կինո Մոսկվայում, բայց այս տարի, ի տարբերություն անցած տարվա, մենք յուրաքանչյուր ֆիլմը 4 անգամ ենք ցուցադրելու, քանի որ պահանջարկը բավական մեծ է, այո։ Իսկ ինչպես է թարգմանվում։ Ֆիլմերը ցուցադրվում են անգլերեն լեզվով, երկու անգամ կլինի միայն անգլերեն, իսկ երկու անգամ կլինեն հայերեն կամ ռուսերեն ենթավերնագրերով։ Սուբտիտրեր լինելու են, հասկանալի։ Փետրվարի 18-ին է, հա, մեկնարկում, որքան է տևելու, քանի օր։ Փառատոնը տևում է 7 օր, 18-ից մինչև ամսի 24-ը, բայց կա նաև հատուկ ծրագիր, որը մինչև մարտի վերջ մենք իրականացնելու ենք, այսինքն փառատոնի շրջանակներում կա ծրագիր, որտեղ ներգրաված են բաֆ
BAFTA ֆիլմերը, BAFTA-ի ֆիլմերը, ինչպես նաև տարբեր ֆիլմեր, որտեղ արծարծվում է մարդու իրավունքները, եւ այս տարվա մեր փառատոնը ունի այդ ուղղվածությունը։ Մենք ցանկանում ենք ցուցադրել ֆիլմեր եւ խրախուսել նաեւ քննարկում, երկխոսություն մեր հանդիսատեսի հետ։ Ստացվում է, որ ամեն տարի ունի ինչ-որ մի ուղղվածություն, հա, ինչին նվիրված է ողջ փառատոնը, եւ ըստ այդ ընտրվում են ֆիլմերը։ Հնարավոր է, որ լինի ուղղվածություն, օրինակ մենք ունեցել ենք փառատոն, որ նվիրված է եղել Ջրի օրվան, որը համահունչ է եղել Մակի Գրասենյակի առաջնահերթություններին, եղել են փառատոններ, որ նվիրված են եղել օրինակ կանանց իրավունքներին, այս տարի մարդու իրավունքներին, բայց եղել են նաև փառատոններ, որ պարզապես մենք ցանկացել ենք ներկայացնել Մեծ Բրիտանիայի լավագույն ֆիլմերը վերջին տարիների արտադրության։ Եվ կան նաև ավերագրական ֆիլմեր։ Ֆիլմերը բազմաժանր են, այո, կան թե վավերագրական ֆիլմեր, տարբեր ժանրերի, ինչպես նաև տարբեր բովանդակության ֆիլմեր, որը հնարավորություն է տալիս մեր հանդիսատեսին կնել ֆիլմ, որը, այո, որը կարող է հետաքրքրի իրեն։ Միայն բրիտանական արտադրության ֆիլմերն են ցուցադրվում, թե կան նաև համատեղ ֆիլմեր, որոնք եւս ցուցադրվում են, թե դեռ չունենք։ Համատեղի նկատմամբ Հայաստանի հետ, չէ, դեռ ցավոք սրտի չունենք, մեր համագործակցությունը այլ ոլորտում է, ասենք օրինակ թատրոնի ոլորտում ունենք շատ հրաշալի համագործակցություն Մեծ Բրիտանիայի Կանդուկո խմբի եւ փոքր թատրոնի հետ, որի արդյունքում ստեղծվեց առաջին ներառական բարային խումբը։ Որ թատրոնն էր։ Փոքր թատրոնը։ Okay. Մեր Հայաստանի եւ իրենց թատրոնի ներքո ստեղծվել է առաջին ներառական պարային խումբը, որը ի դեպ ասեմ այս տարի Գլազգոյում հանդես եկավ, այո, եւ հրաշալի ներկայացում էր։ Ներկայացումը կոչվում էր Կարոտախտ, որտեղ արձարծվում էր երկրի հանդեպ կարոտի, կորցրած երկրի կարոտի այդ թեման, հայկական թեմաներով, չնայած այո, մեր խորեոգրաֆը եղել է Մեծ Բրիտանիայից, աշխատել է թատրոնի հետ, թիմի հետ, թեման դա էր երկրի հանդեպ կարոտը եւ ինչպես են մարդիկ լքելով իրենց երկիրը, վերագտնում նոր երկիր եւ ստեղծում իրենց տունը, եւ Գլազգոյում բավական մեծ հավանության է առաջացել։ Պլաստիկ բարային ներկայացում է։ Այսինքն որպես համատեղ աշխատանք միայն դա կա դեռ։ Եվ պարային է, ֆիլմ չէ, ֆիլմերով, այո, ֆիլմի ոլորտում դեռ չկա, համենայն դեպս ինչպես ասացի, մենք միշտ հրավիրում ենք փորձագետներ եւ այս տարի նույնպես ունենք հրավիրված փորձագետներ, ովքեր տարբեր վարպետության դասեր են վարում եւ աջակցում են։ Այդ դա իմ հարցն է, այ վարպետության դասեր անցնում են մեր կինոյի ակադեմիայում, թե որտեղ։ Այս տարի կոնկրետ երկու հյուր ենք ունենալու, առաջին հյուրը ով Caroline Pires-ն է, նա մասնագիտացված է հատուկ էֆեկտների օգտագործման ոլորտում ֆիլմում, եւ նա այդ դասընթացները վարելու է մեր Թումո կենտրոնում Թումոյի աշակերտների համար, օգտագործելով տարբեր տեխնոլոգիաներ, սովորեցնելու է, թե ինչպես կարող են ֆիլմում երեխաները օգտագործեն հատուկ էֆեկտներ, եւ արդյունքում նրանք ստեղծելու են ֆիլմեր, եւ լավագույն ֆիլմը արժանանալու է մրցանակի։ Իսկ ավելի մասնագիտացված կամ չգիտեմ, ասենք մեր կինոյի ակադեմիայում կինոյի ինչպես է կոչվում այդ թատրական ինստիտուտը։ Թատրոյի եւ կինոյի Թատրոյի կինոյի պետական ինստիտուտը։ Այո, եղել է, անցած տարիներին եղել են, այս տարի ունենք, այս տարի, այո, իհարկե հետաքրքրություն կա, այս տարի նաև ունենք երկրորդ հյուրը, Սարա Մոսեսը, ով հատկապես ցույց է տալու, թե ինչպես սոցիալական թեմաները կարող են ֆիլմի միջոցով արծարծվել եւ ինչպես է հնարավոր ֆիլմի միջոցով ուղերձ հղել հանդիսատեսին, տվյալ դեպքում մարդու իրավունքների թեման է լինելու որպես օրինակ, եւ դա լինելու է բաց դասընթաց, որը վարելու է Սլավոնական համասարանում, այսինքն մարդիկ կարող են գրանցվել, ցանկացած մարդ մասնակցել այդ դասընթացներին եւ արդյունքում նորից ստեղծեն փոքրիկ ֆիլմեր, որոնք կարժանանան մրցանակների։ Այն որ այստեղ բրիտանական խորհուրդը կազմակերպում է բրիտանական ֆիլմերի ցուցադրում, սա պարզ է։ Իսկ կա որևէ կազմակերպություն, որ օրինակ Բրիտանիայում զբաղվում է, կամ գուցե հենց դուք, որ զբաղվում եք հայկական ֆիլմերի ցուցադրությամբ, թե Բրիտանիայում։ Ենթադրում եմ, որ դա Հայաստանի դեսպանատան ֆունկցիաների մեջ պիտի մտնի, ինչպես նաև Մեծ Բրիտանիայում ունենք հայկական մեծ համայնք եւ հրաշալի կազմակերպություններ, որոնք գործում են այնտեղ, եւ տարբեր միջոցառումների միջոցով նրանք ներկայացնում են հայ մշակույթը, տեղյակ եմ որոշ, կոնկրետ չեմ կարող հիմա ասել ֆիլմեր ներկայացվել են թե չէ, բայց
տեղյակ եմ շատ հայ մշակութային միջոցառումների, որ նրանք կազմակերպել են Մեծ Բրիտանիայում։ Փաստորեն 15 տարվա ընթացքում մեր Բրիտանիայում գտնվող դեսպանությունը առանձնապես ոչ մի քայլ չի արել հայկական ֆիլմերը ճանաչելի դարձնել։ Չեմ կարող դա ասել, ես կարող եմ խոսել բրիտանական դեսպանատան, բրիտանական խորհրդի արտգործունեության մասին, բայց կարող եմ ասել, որ բավական ակտիվ է նաև հայկական մշակույթը Մեծ Բրիտանիայում, լսել եմ եւ տեղյակ եմ այդ միջոցառումների մասին։ Իսկ հայ հանդիսատեսը որքանով է հետաքրքրված գալ դիտել ֆիլմերը այստեղ կինոթատրոնում կամ չգիտեմ որտեղ, չէ՞ որ այդքան էլ բարդ չէ այսօր համացանցում գտնել այն ինչ քեզ հետաքրքիր է դիտել։ Ինչ է տալիս հայ հանդիսատեսին հենց փառատոն ասվածը, հա, գնալու մասնակիցը դառնալ։ Նախ մենք բերում ենք փառատոնային ֆիլմեր, որոնք սովորաբար, ասենք, մարդիկ միգուցե տեղյակ չլինեին, հատուկ չփնտրեին այդ ֆիլմերը դիտելու համար։ Երկրորդը մենք բերում ենք ֆիլմեր, որոնց որակը բարձրակարգ է, այսինքն ամբողջ ինտերնետից քաշած չի, այո, եւ որակային առումով բավական լավն են, եւ փորձում ենք ամենայն դեպս հրաշալի ինչ որ տոն կազմակերպել, եւ ասեմ ձեզ, որ հույսով եմ կայցելեք, որ այցելեք կտեսնեք, ես իսկապես ուրախանում եմ, ոգևորված եմ, որ հայ հանդիսատեսը նույնիսկ եթե տեղ չկա նստելու, կանգնած դիտում են ֆիլմերը, դա ցույց է տալիս, որ իսկապես մենք ունենք տարիքային ինչ որ սանդղակ կա, որ կնկատեք, որ երիտասարդներն են շատ կամ չգիտեմ ինչին տարիքի ներկայացուցիչները երիտասարդներ շատ կան, բայց ասեմ նաև շատ տարիքով մարդիկ, տարեց մարդիկ կան, եւ դա ինձ միայն ուրախացնում է։ Այո, շատ բազմազան են։ Եվ քանի ֆիլմ է լինելու, ասես։ 7 ֆիլմ է լինելու, յուրաքանչյուր ֆիլմը 4 անգամ է ցուցադրվելու, 5-ին, 7-ին միայն անգլերեն, 6-ին եւ 8-ին ենթավերնագրերով։ Ահա։ Եվ բոլորը Մոսկվա կինոթատրոնում են տեղի ունենալու, ահա, ամսի 18-ից սկսած 7 օր շարունակ։ Այո։ Ահա, այսպեսի է տարքիշ նախաձեռնի եւ մշակութային երևույթ, այո, եւ մշակութային շաբաթ, որը իհարկե ավելի այսպես մշակութային է, քան բոլոր այն համերները, որոնք որ կազմակերպում են մեծ դահլիճներում եւ այլն, ասենք, եւ կարելի ասել հանդուսանը մատչելի են, հա։ Եվ վերջին հարց, կա որևէ պլաներում, հա, գուցե կա նման բան, որ այս ցուցադրությունները լինեն ոչ միայն Երևանում, այլ գուցե նաև Գյումրիում, որովհետև այնտեղի կինոթատրոնն էլ բավական լավն է եւ կարող է լավ որակ ցուցադրել։ Այո, մենք ամեն տարի ընտրում ենք մարզեր, որտեղ փոքր ծրագիր ներկայացվում է, եւ այս տարի նույնպես 4 մարզ ներգրաված է լինելու փառատոնում, մեկը Գյումրին է լինելու, Դիլիջանում է ցուցադրվելու, Արմավիրում եւ Մարտունիում։ Եվ երբ փառատոնի հիմնական այդ ծրագրի, այո, ավարտելուց հետո մենք արդեն կգնանք մարզեր, կցուցադրվեն ֆիլմեր, կլինեն քննարկումներ, որոնք մենք անցկացնելու ենք մեր գործընկերոջ Եվրազիա հիմնադրամի հետ համատեղ, եւ բոլոր ամբողջ ինֆորմացիան, թե օրերը, թե պայմանները տարբեր մրցույթներին մասնակցելու մեր կայքում կա, Բրիտանական խորհրդի Հայաստանյան գրասենյակի կայքում www.britishcouncil.am, եթե այցելեն կարելի է նախորոշել տեղեկությունը ունենալ, թե որտեղ ինչ եւ երբ շատ լավ մշակութային, այո, շատ լավ միջոցառում է, շատ լավ է նաեւ, որ ներառել են մեր սիրելի մարզերը, հուսանք որ հյուսիս հարավ ճանապարհը սարքելուց հետո այդ ամեն ինչը կհասցնի նաեւ Սյունիքի մարզ։ Այո, ասա վճարը սիրելի հետ։ Կարողանան տեսնել, թե ինչ է կատարում աշխարհում թարապես։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, որ փետրվարի 18-ին ժամը 16:35 կմեկնարկի Մոսկվա կինոթատրոնում բրիտանական ֆիլմերի 15-րդ փառատոնը, բոլորիդ հրավիրում ենք, գնացեք եւ բրիտանական մշակույթով մերձեցեք բրիտանական մշակույթին։ Շատ բարդ նախավարժ Իմը հասկացա ինչ էինք ուզում ասել։ Հիշեցնեմ, որ մեր հյուրներ Բրիտանական խորհրդի Հայաստանյան մասնաճյուղի տնօրեն Արևիկ Սարիբեկյանը, ձեզ հաջողություն ենք մաղթում։ Եվ ասում, որ մեր եթերում կոմերցիոն դատարան։ Գովազդ դեր էլի, հա։ Ուզած ասում են, գործընկեր ունենք աշխարհը, ունի ինչքան հիշում ես, հիշվում է։ Մեր հաղորդման հովանավորն է Իմա ընտանեկան բժշկական կենտրոնը, որտեղ իրականացվում է բոլոր օրգանների համակարգչային ախտորոշում, անոթների դուպլեքս հետազոտություն, հոդերի սոնոգրաֆիա, էլեկտրոնեյրոմիոգրաֆիա, նյարդերի և մկանների ախտորոշում եւ վիտամին D-ի ախտորոշում արյան մեջ։ Այս ամենը կատարվում է զեղչված գներով։
Իսկ Վահանաձև Գեղձի ստուգումը, Ողնաշարի զննումը եւ 4-ից 14 տարեկան երեխաների ճիճվակրության ստուգումը կատարվում է անվճար։ Իմա բժշկական կենտրոն հասնել է մարշոցի 33 կոտորակ 1։ Վերցնում եք հեռախոսը, զանգարում եք ընդամենը 550-80-50 եւ ստանում եք որակյալ բուժում։ Գրանցվում եք եւ լինում եք առողջից կեթեր, այժմ կշարունակի օրվա դեղատոմսը իր առողջարար եւ ժողովրդական բաղադրատոմսերով։ Որպեսզի ավելի առողջ լինեք, բա։ Գնացինք։ Մենք շարունակում ենք խոսել այն ամենի մասին, ինչն օգտակար է եւ ինչը մեզ խորուրդ է տալիս ժողովրդական բժշկությունը։ Այս անգամ առանձնացրել ենք սուրճը, իսկ մանրամասները ինչպես միշտ Մարիամ Վահանյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Վահանյան։ Սուրճ թերևս շատ այս ենք օգտագործում, եթե ոչ թե, ապա գոնե սուրճը նույնիսկ մի քանի բաժակ կարելի է այդքան օգտագործել։ Սուրճ կարելի է օգտագործել, բայց այս ինչ սուրճ, որովհետեւ եթե մենք գնում ենք սուրճ, չենք նայում թե ինչ տեսակ սուրճ է։ Օրինակ հաճախ կա սուրճ, որը մեջ կոֆեինը հանված է։ Դա լինի թե հատիկավոր, թե ուղղակի լուծող սուրճի մասին է խոսքը։ Իսկ արտասահմանում իհարկե արտասահմանում։ Միջդեր որ ասում ենք սուրճ, կոֆեին ենք պատկերացնում։ Այո։ Իսկ արտ երկրներում իհարկե տեսականին շատ մեծ է, կա չափաբաժինները տարբեր, կա լրիվ հանված սուրճ, սուրճի մեջից կոֆեին, եւ կարելի ասել վերջին ժամանակներս ավելի առավելություն տալիս են հանված կոֆեինը, ինչու, որովհետեւ այն չի տարբերվում կոֆեինով սուրճից, եւ բացի այդ հաճախ լինում է, չէ՞, որ մենք նստում ենք հեռուստացույցի դիմաց եւ կարծես ցանկություն ունենք սուրճ խմելու, բայց սուրճ չենք խմում, որովհետեւ նրա մեջ կոֆեին կա, եւ կոֆեինը ինչ է անում, արթնացնող հատկություն ունի, խթանող նյերմային համակարգը, եւ դու արդեն չես կարողանում քնել անքնությամբ, եթե այդ օրը սուրճ ես խմում։ Դրա համար կա սուրճեր, որը շատ օգտակար է, շատ կարելի ասել ավելի շատ օգտակար, քան թե կոֆեինովը, ինչու, որովհետև եթե կոֆեինով սուրճը մենք խմում ենք, կամ եթե մի քանի բաժակ, ապա այդ դեպքում այն ազդում է ստամոքսահիկային տրակտի կերակրափողի եւ ստամոքսի միջև գտնվող կլապանի վրա, փականի վրա, փականը թուլացնում է, չի թողնում լավ փակվի, եւ իհարկե ստամոքսի բաղադրությունը գնում է դեպի կերակրափող, եւ այնտեղ կարող է առաջանալ եւ այրոցներ, եւ կարող է առաջանալ ուռուցկացին հետագայում, եթե շատ շարունակվի, ուռուցկային բջիջներ, հիվանդություններ, խոցային հիվանդություններ։ Նրա համար որպեսի այդ չլինի, հակառակ կարելի է օգտագործել առանց կոֆեինի։ Որպես կանոն մենք սուրճը խմում ենք հենց կոֆեինի համար, որպեսզի թարմանանք, աշխուժանանք, սկսենք ավելի լավ աշխատել, ուղեղի բջիջները սկսեն ավելի ակտիվ գործել։ Իսկ եթե չկա կոֆեինը, կոֆեինով սուրճը ինչ է անում, ունի շատ վատ հետևանքներ, ինչու, որովհետև այն ազդում է իհարկե թարմացնող, խթանող հատկություն ունի, բայց այն նաև օրգանիզմից ջուրը հանում է, այսինքն ջրազրկում է օրգանիզմը, ինչու հաճախ խորհուրդ են տալիս, որ սուրճ խմելուց հետո անպայման պետք է մի բաժակ ջուր խմել։ Ջուրը դուրս գալով, ջրազրկվելով օրգանիզմը, մանավանդ եթե մենք մի քանի անգամ ենք օրը խմում, ապա այնտեղ առաջանում է արյունը խտանում է, խոլեստերինը բարձրանում է, արյանճնշումը բարձրանում է, ինֆարկտ, ինսուլտ կարող է հանգիստ առաջանալ։ Իսկ եթե մենք խմում ենք սուրճ առանց կոֆեինի, ապա այն և ստամոքսահիկային տրակտի գործունեությունն է լավացնում, և նյերմային համակարգն է հանգստացնում, և համայն տեսակետից չի տարբերվում, և ջուրը չի ջրազրկում օրգանիզմը։ Դրա համար, և կարելի ասել, այն մարդը, որը որ չգիտի ինչ տեսակ սուրճ է խմում, որովհետև մեր պայմաններում էլ հիմա կա սուրճ, որ կոֆեին չկա մեջը գրեթե, կամ կա շատ չնչին քանակությամբ, նախապես հանված է կոֆեինը, հետո սուրճը բերված, մանավանդ այդ էժանագին սուրճերը, որ այդքան հաճախ մենք խմում ենք, այնտեղ կոֆեին չեմ կարող կարծում, որ լինի, որովհետև կոֆեին նորմալ սուրճը բավականին թանկարժի։ Դրա համար, եթե որ կոֆեինը նույնիսկ հանված է, և կամ եթե չի հանված, պետք է աշխատել խմել, խանութից գնել այնպիսի սուրճեր,
որտեղ կոֆեինը համված է, որտեղ այն շատ ավելի առողջարար է օրգանիզմի համար, շատ ավելի բարերար է ազդում։ Ատանգներից կխոսապենք, օրինակի ազդեցությունից։ Իհարկե։ Շնորհակալություն սուրճի մասին, ահա այսպիսի նոր բացահայտումներ, մենք դեռ անպայման կհանդիպենք յուրաքանչյուր աշխատանքային առավոտ։ Ահա սիրելիներս, եւս մեկ անգամ խոսեցինք առողջությունից, իսկ գիտնականները նստել ու մտածում են, թե որն է ժամանդությունների համար ամենաանհաջող օրը։ Հավանաբար դրանք բրիտանացի գիտնականներն են։ Հավանաբար էլ ո՞վ բանը գործում։ Աշխարի գրեթե բոլոր երկրներում մարդիկ ապրում են երկու շաբթից դժգոհելով եւ ուրբաթ օրվան անհամբեր սպասելով։ Իսկ մեզ մոտ այդպես չի սիրելիներս, մենք երկու շաբթ մենք անհամբեր սպասում ենք, եթե դու ցանկ, եթե որ դու զետ խոսես։ Այո, մենք բացառություն ենք ցուցի։ Այս ամենի արդյունքում չորեք շաբթին ամենից վտանգավորն է կնոջ գեղեցկության համար, քանի որ այդ օրն ընկած է հանգստյան բուրն օրերի եւ ստրեսային երկու շաբթի արանքում։ Ես ասեմ, որ Անի Ահարոնյանը ոչի բան չի ազդում։ Մեկը դարտակինը լավ չէ։ Լավ է, մի հալա։ Մի խոսքով հիաստապություններից խուսափելու համար խորհուրդ չի տրվում ժամադրություն նշանակել շաբաթվա 3-րդ օրը։ Չորեք շաբթին կանանց համար ամենան անհաջող օրն է համարվում, քանի որ հենց այդ օրն է կենսական էներգիան անհավանական ցածր մակարդակի հասնում։ Հաստատ բրիտանացի գիտնականներն են, որովհետև կնոջ անունից է ասում։ Տղամարդն է նշանակում օրը, ասում է գազ։ Այո։ Դու կարող ես այո թե ոչ։ Այո, կամ ոչ, այո։ Արդյունքում գեղեցիկ սեռի ներկայացուցիչները հոգնած եւ ծերացած տեսք են ունենում։ Ես կասեի հայկական ժողովրդական լեզվով, ասած տրակած տեսք ունեն, այո։ Լոնդոնի համալսարանի գիտնականներն էլ վստահեցնում են, որ ներդաշնակ հարաբերությունների համար ամենաանբարենպաստ օրը, թե խապեցի ամենաբարենպաստ օրը 5 շաբթին։ Իսկ ես համար ո՞ր օրն է, անիջան, որ չես զիան տնից ընթարած դու։ Ոչ, ես շաբաթվա 7 օրն էլ սիրում եմ եւ հաճույքով դուրս եմ գալիս, ներս եմ գալիս, այո, ամեն Այո, շատ լավ։ Մանավանդ երբ որ արև կա Սերգեյ, կարևորը որ արև լինի ու ցուրտ չլինի։ Գյորս չեմ տան, իմացեք։ Հասկացա՞ք, Եվապետ Ժամադել Անի Ահարոնյան։ Այդ օրը 5 անգամով, այսինքն 5 շաբթի օրը 5 անգամով ավելանում է թե կանանց, թե տղամարդկանց ակտիվությունը եւ գրավչությունը։ Իսկ երբ որ կանանց ակտիվ։ Այսինքն 5 շաբթի է Սերգեյ։ Հա, դրա համար է տենց ակտիվ, այո, եւ գրավիչ է սկսեի, այո։ Իսկ թե ինչ է նշանակում մայրություն եւ ովքեր են կարողանում երեխա ունենալուց հետո պահպանել գրավչությունը, աշխատանքն ու հետաքրքրությունները եւ շաբաթվա 7 օրը լինել միշտ պատրաստ կոգնի պարզել տեսանյութը։ Ժողովուրդ մայրանալու համար ուրիշ բան ապա լավ, երևի թե տեսանյութն այն տեսնեն կոնկրետ ինչ նկատի ունեն, այո, հա։ Երբ չգիտես թե օրը երբ է սկսվում եւ երբ ավարտվում, երբ մոռանում ես շաբաթվա օրերը, երբ անգիր ես սովորում բոլոր մուլտֆիլմերն ու հեքիաթները, երբ մոռանում ես զանգել ընկերներին ու նույնիսկ նայել հայելու մեջ, ուրեմն դու արդեն մայրիկ ես։ Ու երբ մայրիկ ես, քո հանգստությունը նրա խաղաղ քունն է, քո երջանկությունը նրա կուշտ լինելը, քո մտահոգությունը տակդիրը ժամանակին փոխելը, իսկ ժամանցի լավագույն վայրը մանկական խանութներն ու սրճարանները։ Ունեմ 5 բալիկ, ես շատ երջանիկ եմ։ Եվ կուզեմ բոլորն էլ լինեն այդպես, որ երեխայից ունենում արդեն ամբողջությամբ նվիրվում ես իրեն։ Արդեն զբաղվում ես իրենով, մոռանում ես քեզ։ Դակ մամա լինելը հեշտ է թե դժվար։ Տարիներ առաջ մարդիկ իրենց չէին տա, կամ դարեր նույնիսկ առաջ չէին տա, որովհետև սա ավելի շատ ցիվիլիզացիայի հարց է։ Այն հարցն է, թե կինը հասարակության մեջ ինչ դեր ու ֆունկցիա է գրավում, որտեղ եթե մենք հետ նայենք մեր նույնիսկ տատիկներին, ոչ շատ հեռու, դժվար թե իրենք այդ հարցը իրենց տալիս էին, որովհետև դա բնազդային է, կող ինչ-որ մի բան էր, այո, դու պետք է մայր լինեիր, ճիշտ այնպես, ինչպես պետք է հաց ուտեիր, ջուր խմեիր, կյանքի ինչ-որ փուլում պետք է մայրանայիր, հետո դառնայիր տատիկ։ Իսկ ինչ վերաբերվում է այս ժամանակաշրջանին, մենք երևի թե պետք է հարցը տանք արդյոք հեշտ է աշխատող մամա լինելը, որովհետև հիմնական կոնֆլիկտը եւ խնդիրները առաջանում են այն ժամանակ, երբ որ կինը փորձում է իրեն իրագործել ոչ միայն որպես կին եւ մայր, այլ նաեւ որպես սոցիումի ակտիվ անդամ։ Հոգեբանի բարդ աշխատանք, մշտական զբաղվածություն, մի քանի աշխատատեղ ու միևնույն ժամանակ մայրական պարտականություններ։ Սեփական փորձով ու օրինակով է մասնագետը խոսում։ Անհնար ոչինչ չկա այնտեղ, որտեղ կա սեր եւ սիրո պտուղներ։ Մեր ամբողջ բնականոն կյանքը
եւ քունը, եւ սնվելու ռեժիմը, եւ առօրյան դասավորելու, հանգստի ժամեր դասավորելու ռեժիմը ամբողջությամբ իհարկե պետք է փոխվի փոքրիկի ծնվելուց հետո, հատկապես առաջի տարվա ընթացքում, երբ որ երեխան լիովին կապված է եւ կախված է իր մայրիկից, եւ այս առումով իրոք կնոջ դերը գոնե այդ 1 տարվա ընթացքում մամայի դերը շատ մեծ է երեխայի զարգացման, դաշնակ զարգացման տեսանկյունից։ Բայց մենք պետք է հասկանանք, որ փոխհատուցվում են եւ անկում գիշերները, եւ չսանրված, չհարդարված վիճակը, եւ այն բոլոր ստրեսներն ու անզորության երբեմն զգացումը, որ ունենում ես, երբ որ երեխան լացում է, ու չգիտես ինչ անել եւ ինչպես հանդարտեցնել, այդ ամենը փոխհատուցվում է երեխայի ժպիտով, երեխայի տված դրական էմոցիաներով, այն հուզական կապով, որը գոյություն ունի միայն մոր եւ երեխայի միջեւ։ Եվ եթե անգամ մոռացել ես մազերը հարդարել արդեն 2 օր, իսկ նա չի մոռանում քեզ ասել, որ դու ամենասիրունն ես, դու արդեն ամենասիրունն ես, դա կհասկանան բոլոր նրանք, ում ասում են մամա։ Քո երեխան առանց տոն օրերի, առանց հարցնելու, այսօր տոն, այսօր ծնունդը, մարտի 8-ա, թե ինչ, հանկարծ մի հատ բացի կա սարքում իր ձեռքերով ու վերում է քեզ տալիս, ընդհանեն այնտեղ սխալներով, տարասխալներով, խզբզոցով գրած է մամա, ես քեզ սիրում եմ, դա ամեն ինչ արժի, ամեն աշխատանք, ամեն բան։ Քրիստինան մինչ ամուսնանալն ու հղիության առաջին ամիսներին ակտիվ լրագրող էր։ Հետո արդեն ակտիվությունը փոխարինեց տանից աշխատանքը։ Համատեղել կարողացավ, որովհետև երբ մայրիկ ես դառնում, կարողություններդ ավելանում ու բազմապատկվում են։ Կարծում եմ ես պատրաստ չէի իրականում մայր լինելու։ Ես անգամ ամուսնական կյանքին երևի պատրաստ չէի, որովհետև չնայած փոքր տարիքում չեմ ամուսնացել, 25 տարեկան եմ եղել, ուղղակի տեք շատ կանաս մոտ թվում թե հարսանի կա ամուսնական կյանքը, դա հարցի շորն է։ Ինձ մոտ դեռ այդ վիճակն էր սկզնական փուլում, ինչ ճիշտն է, ճիշտն է։ Ու նույնն էլ երեխայի մայր դառնալու պահով էլ այդպեսի, թե հղիությունն է մայր լինելը, այդ հաճելի վիճակը, հա, որ դու ուրիշ ես, ինչ-որ հրաշք ես սպասում։ Այդ վիճակից մեկ էլ հանկարծ ծնվում է մեկը, ով չի ուտում, չի քնում, անդադ լացում է, ու դա տևում է ամիսներ, ու դու հասկանում ես, որ այդ սիրուն փուլը փոխարինվել է, եկել է այդ ռեալ իրականություն, որը քեզ կտրել է քո ընդհանրապես այն կյանքից, որ դու ընդհանրապես ունեիր, թե աշխատանքի առումով, թե ընկերների հետ շփման առումով, թե ինքդ քո համար, հա, դժվար է առաջին մի քանի ամիսները, միգուցե մի տարի։ Այդ դժվարություններն արդեն անցյալում են, բայց անգամ դժվարություններն են սիրով ու կարոտով հիշում, սպասելով շարունակության։ Շարունակություն արդեն փոքրիկներն էլ են ուզում։ Գուցե հիմա ինչ որ ես ասեմ, ու մարդիկ ինձ լսեն, մտածեն, թե ծալը պակաս է, բայց իրականում մեկ-մեկ ինձ թվում է, ես ուղղակի գոյությունը չեմ ունեցել մինչ մայր լինելը, այսինքն իմ երեխաները մեկը 8 տարեկան է, մյուսը 5, ու այնքան հագեցած է եղել այդ 8 տարիները մայր լինելու, այնքան հիմնավորված, որ թե ինչ է եղել մինչև այդ, մի տեսակ ոնց որ ուղղակի փուլ էր, որ ինձ նախապատրաստում էր մայր լինելու։ Օրը 24 ժամ, թե շաբաթական 24 ժամ, լավ ու վատ մամա լինելու չափորոշիչներ չկան ու չեն էլ լինի։ Մոտեցումն անհատական է, ու հաճախ կարևորը ոչ թե քանակն է, այլ որակը։ Իրականում մենք պետք է միշտ հիշենք, որ չկա իդեալական մամա, եւ իդեալական մամա չի նշանակում, որ դա շատ լավ է երեխայի համար։ Այն կանցան մեջ այսպեսի հասկացություն, բավականաչափ լավ մամա, դա կին է, որը ապրում է նաեւ իր համար և ոչ միայն նվիրում է իրեն իր երեխային։ Տակին է, որը ունի հետաքրքրություններ կյանքում։ Միգուցե չի էլ աշխատում, բայց ունի իր անձնական կյանքը եւ հետաքրքրությունները, հոբիները, իր զբաղմունքը երեխայից դուր։ Եվ հենց այսպիսի կինն է, որ իսկապես ամենալավ օրինակն է երեխայի համար։ Թող մեկ ապուր պակաս ուտի երեխան, բայց տեսնի, որ մայրը այսօր գիրք է կարդում, մայրը այսօր ճանաչողական հաղորդում է դիտում, հանդիպում է իր ծանոթների հետ։
Իսկ եթե կան վախեր, անհանգստություններ, տարակուսանքներ, մասնագիտական, անձնական, ֆինանսական ու ձեզ միայն հայտնի պատճառներով, վերջում պարզապես վիճակագրական հիշեցում. Այսօր աշխարհում մոտ 80 միլիոն մարդ տարապում է անպտղությամբ, իսկ Հայաստանում անպտղություն ունի ամեն 6-րդ զույգը։ Իրինա Կրճյան, Արտակ Մարտիրոսյան, Արավոտը Շանթում։ Այո, իրոք, որ յուրաքանչյուրիս մայրը անկախնանալից նա այսպիսին է, թե այնպիսին մեր համար լավագույն մայրիկն է, և յուրաքանչյուր կնոջ համար կարևորագույն նվերը իր փոքրիկն է և մայր լինելու հնարավորությունը։ Հասկացար։ Կվազդում էր եթերում։ Այո։ Ամեն րոպե աշխարհում ամուսնանում է 116 մարդ և ինչքան են ծնվում 258 երեխա, որոնցից 113-ը աղքատության մեջ։ Երեխաների բարեկեցիկ մանկության հարցն ամեն մի երկիր յուրովի է լուծում։ Այսօր պարզելու ենք, թե Հայաստանում ինչ օգնություն կարող են ակնկալել նորածինների ընտանիքները պետական կամ այլ մտահոգ կառույցների կողմից։ Մեր հյուրն է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ընտանիքի, կանանց և երեխաների հիմնախնդիրների վարչության գլխավոր մասնագետ Կարինե Խաչատրյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ ակտուալ թեմա է մեզ համար, որտեղ ոնց որ ասում են, բոլորն են, հա, ասենք, դժգոհ իրենց կյանքից։ Մեծամասամբ ուր մնաց, որ երեխա ունենաս։ Բայց այնուամենայնիվ երեխա ունենալը երջանկություն է յուրաքանչյուրի համար։ Իհարկե, կարծում եմ ամենամեծ երջանկությունը մարդու ծնունդն է, երեխայի աշխարհ գալը, ու առավելապես եթե երեխան ծնվում է ջերմ ընտանիքում, գտնվում է հոգատար ձեռքերում, դա ևս երջանկություն է։ Մի փոքր, եթե կարելի է խոսենք այն օգնության մասին, հա, որը կա պետության կողմից, որքանով որ ես եմ տեղյակ, առաջին երեխան, երբ ծնվում է, կա ինչ-որ ֆինանսական որոշակի գումար, երկրորդի և երրորդի մինչև 7 տարեկան էլ էլ ասում։ Ավճար։ Ահա, երկրորդ երեխան եւ երրորդի դեպքում լրիվ այլ գումարը 1-2 հազար։ Առաջին երեխայի ծնունդի դեպքում երեխային ընտանիքին տրամադրվում է 50,000 դրամ։ Եթե անապահության գնահատման համակարգում, ընտանիքների անապահության գնահատման համակարգում ընտանիքը հաշվառված է, այսինքն նպաստ համակարգում հաշվառված է, եւս 50,000 դրամ։ Դա առաջին եւ երկրորդ երեխաների դեպքում։ Միանվակ։ Միանվակ 50,000 դրամ։ Իսկ երրորդ երեխայի դեպքում պետությունը տրամադրում է ընտանիքին 1 միլիոն դրամ, իհարկե 500,000 միանվագ արձերը տրվում է ընտանիքին, իսկ 500,000 որպես դրամագլուխ, մինչև որ երեխայի 18 տարին կլրանա, և այնտեղ կան որոշակի հիպոտեք և այլն, որ կարող է ուսման վճար, որ կարող է փոխանցել ընտանիքը։ Արդեն 4-րդ երեխայի, 5-րդ եւ ավելի երեխաների դեպքում 1,500,000, ելի 500,000-ը տրամադրվում են տանիքին եւ որպես տրամագլուխ 1 միլիոն։ Գիտեք, լավ է իհարկե, որ ինչ-որ գումար տալիս են, բայց ավելի խելամիտ չէ լինի ոչ թե ուղղակի գումար տրամադրել եւ միանավակ, այլ ստեղծել մի այնպիսի պայմաններ, որ մարդիկ, ովքեր որ երեխա են ունենում, օգտվեն տարբեր, չգիտեմ, սոցիալական պակետների, ծառայությունը, չգիտեմ, տրանսպորտ անվճարներ, թուղթ լիներ միատ, կամ աշխատանքից հերացնելու իրավունք չունենային այդ մարդուն, կամ եթե հերացնում են, ապա ինչ-որ դասավորեին։ Մի խոսքով, կյանքը լավացնես մարդուն։ Շատ լավ բաներ եք ասում, իհարկե, ես կխոսեմ այն արտոնությունների մասին, որ ունի երեխա ծնդաբերած կինը, բայց ինչ որ ասում եք, դեռևս մեզ համար ֆանտաստիկ է, հասկացա։ Գիտեք, այսօր մենք այն պայմաններում չենք, որ շատ ավելին երևի պահանջենք կամ ունենանք, բայց ինչ որ ունենք, գուցե կգոհանանք մեր ունեցածով, որովհետև մինչև 2 տարեկանը նախատեսվում է, մինչև 2 երեխայի 2 տարեկանը լրանալը, յուրաքանչյուր ամիս 18,000 դրամ է ստանում մայրը, իսկ այն իհարկե աշխատող մայրը։ Իսկ չաշխատող կանանց համար նախատեսվում է հղիության 7 ամիսը լրանալուց հետո միանվակ 126,000, ինքը կարող է 7 ամիսը լրանալուց հետո այդ գումարը ստանալ, առայժմ այդքանն է նախատեսվում և չծննդաբերած։ Եթե հիշենք 90-ականները, ապա ինչ-որ դինամիկա կա իրականում, այո, որը չես կարող չնկատել։
վերջերս, այսինքն գուցե ես եմ սկսել դա վերջերս նկատել, կան զույգեր, ովքեր որ չեն զակսավորվում, հա, չեն գրանցում իրենց ամուսնությունը եւ երեխայի ծնվելուց հետո եւս չեն գրանցում ամուսնությունը, հայրը ճանաչում է հայրությունը փոքրիկի, բայց կնոջը չի արդյունքում գրանցում ամուսնությունը, կարծելով թե ինչ որ արտոնություններ կա միայնակ մոր համար, հա, կան նման բան, թե սա միֆ է։ Շտապեմ ասել, որ միայնակ մայրերի համար որևէ արտոնություն չի նախատեսվում, միակ արտոնությունը տրվում է երեխային, այսինքն նպաստ համակարգում երեխան կարող է միավոր բերել, միայնակ մոր երեխան կարող է միավոր ավելացնել նպաստ համակարգում, որպեսզի կարողանա ընտանիքը նպաստ տանել, ուրիշ որևէ արտոնություն միայնակ մայրերին չի տրվում։ Եվ դարվում է նրա համար, որպեսի չխարախուս, իհարկե, որպեսի գրանցվեն ամուսնությունները, որպեսի լիարժեք ընտանիքներ տեսնենք մենք։ Իհարկե երեխայի ծնունդը դա մի հրաշք է եւ երևի թե կանանց 99%-ը դրան ահավոր սպասում է իր կյանքում, սակայն երբեմն ցավոք լինում են նաեւ այնպիսի դեպքեր, երբ երեխան ծնվում է այդքան սպասված, երեխան ծնվում է ֆիզիկական կամ մտավոր որևէ խնդիրով։ Եվ երբեմն լինում է նաեւ, որ ոչ բոլոր մայրերն են, ոչ բոլոր ընտանիքներն են տանում երեխային հիվանդանոցից, ոչ բոլորն են պատրաստ ընդունել նրան այդպիսին։ Ինչ մեխանիզմներ ունի պետությունը այս դեպքերի համար։ Արդեն գիտեք, երեխայի ծնունդը ընդհանրապես երեխայի նոր մարդու հայտնվել ընտանիքում ինքը մեծ առումով, խոսքից լայն առումով, ցնցում է առաջացնում ընտանիքում։ Իսկ այն ընտանիքները, որոնք ընդհանրապես պատրաստ չեն ընդունել երեխայի, որը ունի ֆիզիկական խնդիր կամ մտավոր խնդիր կամ ասենք երկուսգակցված խնդիրներ, ու հանկարծ նման երեխայի ծնվում ընտանիքում, այս ընտանիքը ցնցվում է ու յուրաքանչյուրը չի, որ կարող է դժվարությունը հաղթահարել, եւ նույնիսկ շատ ծնողներ հենց հիվանդանոցում հրաժարվում են երեխայից, շատերը նույնիսկ փորձում են ինչ-որ ձևով շտկել իրավիճակը, ընտանիք են տեղափոխում, բայց տեսնելով, որ հնարավոր չէ որևէ ձևով միջամտել երեխայի առողջական խնդիրները վերականգնել, նորից դիմում են համապատասխան հաստատություններ երեխային տեղավորելու համար։ Ունեն մեխանիզմներ, որպեսզի նման, ասենք, ընտանիքներին օգնենք, որովհետեւ գիտեք, մենք գիտենք բոլոր որ կան խնդիրներ, որոնք որ այսպես, ինչ ասեմ, կատաստրոֆիկ խնդիրներ չեն, ասենք Դաունի սինդրոմը, դա համարվում է ոչ թե հիվանդություն արտասահմանում, այլ համարվում է, որ այդ մարդիկ այդպեսին են ուղղակի, կարող են սոցիալիզացիայի ենթարկվել, կարող են աշխատել, կարող են սովորել եւ այլն։ Ես շատ լուսավոր մայրերի գիտեմ, շատ լուսավոր ընտանիքների, որոնք իրենց հարկի տակ իրենց երեխային խնամում են, շարունակում են խնամքը երեխաների, նույնիսկ վերապատրաստումներ են անցնում, որպեսզի կարողանան երեխաների, իհարկե, նույնիսկ ունենք դեպք, երբ հաստատությունից երեխային վերադարձնում են, այսինքն հանձնում են հաստատություն որոշ ժամանակ անց, մենք մի դեպք ունեցանք, շատ մեծ աղմուկ առաջացրեց, երբ մի երկու տարի առաջ երեխան ծնվեց առանց վերջույթների, ու հաստատությունում տեղավորեցինք, մի տարին չէր լրացել, ծնողները հայտնվեցին ու երեխային վերադարձրեցին ընտանիք, մեզ համար ասենք յուրաքանչյուր նման դեպք երջանկության զգացում առաջացնում, որովհետև իսկ այս դեպքում չկա վախ, որ այն ծնողը, որ մի օր հրաժարվել է երեխայից, որոշ ժամանակ հետո նորից այդ քայլին կդիմի, իհարկե կա, հետևաբար ինչպես է որոշվում, որ այո, իրոք պետք է երեխային վերադարձնել, ասեմ, մեզ դժվարություններ են առաջացնում հիմնականում մեր վերականգնողական կենտրոնների պակաս, այլ ընտրանքային ծառայությունների պակաս, ընտանիքը հնարավոր չի այն ծառայությունները տրամադրել երեխային, որը ասենք մասնագիտացված հաստատությունը կտրամադրի, ու շատ անգամ այս երեխայի ծնունդը իր հետ մի շարք այլ խնդիրներ է առաջացնում, ընտանիքում միակ կերակրողը կինն է, որը պետք է եւ խնամի այս երեխային, եւ միաժամանակ պետք է մյուս երեխաների հացի խնդիր լուծի, ու ստիպված երեխային հանձնում է հաստատություն, որպեսզի կարողանա մյուս խնդիրները լուծել, եւ տղամարդիկ խուսափում են այս դեպքերում երեխաների խնամքից, շատ տղամարդիկ լքում են ընտանիքները, ընտանիքի հայրը լքում է ընտանիքը, այսինքն այսպիսի խնդիրներ ունենք, որ ընտանիքին մեղադրել նրանում, որ երեխան հայտնվել է հաստատությունում, իհարկե մեղադրելու բան չի։ Ուղղակի օրինակ Եվրոպայում, որքանով որ տեղյակ եմ, սոցիալական աշխատողները, հա, շատ լուրջ են վերաբերվում այն ծնողներին, ովքեր որ մի անգամ արդեն հրաժարվել են ու վաղ կա, որ երեխայի հոգեբանական վիճակը գուցե խաթարվի, նորից ծնողները վերադարձնեն ու այս դա խնդիրը անդադար կրկնվի, սա եմ զուտուզում հասկանալ։ Ընտանիք կա, որ ունի 4 հաշմանդամության կարգավիճակ ունեցող երեխա,
Եվ այս ընտանիքը բնականաբար չի կարող այդ խնդիրը լուծել ընտանիքում, եւ մայրը ստիփած երեխային նոր հանձնում է մանկատուն, այսինքն ես դա նկատի ունեմ, էլի, որքան էլ դու աշխատես ընտանիքի հետ, որքան էլ աշխատես կնոջ հետ, որքան էլ միևնույնն է խնդիրները հաղթարելու համար պետք է ոչ միշտ դա ցանկության խնդիրը, այո, հասկանալի է։ Հույս դնել պետական համակարգի վրա, ասենք նույն նախարարության վրա, որ այդ խնդիրները կլուծի, մի քիչ էլի թե դրա համար, գիտեք, ես ձևակերպեմ հարցը, ոչ միշտ կարելի, եթե կարելի։ Ինչ աշխատանք է տարվում հասարակության հետ, հա, որպեսզի ստեղծեն հասարակական կազմակերպություններ, որ մարդիկ այսպես վոլոնտյորներ լինեն, ինչպես ասեմ, արտասահմանում։ Այսօր քաղաքականությունը, պետական քաղաքականությունը հենց ուղղված է նրան, որպեսզի երեխան ապրի ընտանիքում, ապահովի երեխայի խնամքը ընտանիքում, իսկ հակառակ դեպքում գոնե ընտանեկանին մոտ միջավայր ստեղծի երեխայի համար, կամ թույլ չտալ ամենակարևորը կանխել երեխայի մուտքի հաստատություններ, եւ սրա համար սոցիալական ծառայություններ, սոցիալական կենտրոններ են ստեղծվում, որոնք մենք հիմա էլ արդեն վերակազմակերպումներ են տեղի ունենում, մեր հաստատությունները վերակազմակերպվում են սոցիալական կենտրոնների, որտեղ նաեւ ուրեմն երեխա հաշմանդամության կարգավիճակ ունեցող, խնդիրներ ունեցող երեխաներ են խնամում։ Մինչև ժամը 6 այս երեխաները այս կենտրոնում անցկացնում են համապատասխան ծառայություններ են ստանում, եւ արդեն մայրը, ասենք, ծնողը կարող է ժամը 6-ից հետո երեխային մակապարտես։ Այսինքն հիմնականում այդ ցանցի լայնման նպատակը ցանցնել սոցիալական կենտրոնների ցանցը։ Ու այսօր պետությունը ուրեմն նախաձեռնել է 3 սոցիալական, արդեն 4-ը ունենք, 3 սոցիալական կենտրոն կա պետական մակարդակում, մոտ 20 հասարակական կազմակերպություններ կան, իսկ պետական համակարգում Երևան, մեկը Երևանում, Աջափնյակ համայնքում, Գյումրիում, եւ մեկ էլ էլի ման Զատիկ մանկատունը, որը էլի վերակազմակերպես սոցիալական կենտրոնի, եւ 4-ը Նոբարաշենում, որը արդեն այս տարվանից գործում է, նախատեսվում են նաեւ բոլոր գիշերօթիկ հաստատությունները, մենք ունենք 6 գիշերօթիկ հաստատություն, էլի վերակազմակերպել սոցիալական կենտրոնների, որտեղ հիմնականում նաեւ շեշտը դրվում է հաշմանդամություն ունեցող երեխաների խնամքի վրա։ Որտեղից են, ասենք, կամ ձեր գործառույթը չի կարող աչի մանակի, բայց ինչ որ տեղից ծնվում են իրենք, ասենք, ֆինանսավորվում, հա, պետական ֆինանսավորում։ Զախ պետական ֆինանսավորում։ Ինչու չունենք, ինչու չի ստեղծվում ինչ որ մեխանիզմներ, որպեսզի դա ոչ միայն պետական աջակցությունին լինի, այլ դրսից գրանտեր բերվի, չգիտեմ, կամ կան հասարակական կազմակերպություններ, կան հասարակական կազմակերպություններ, սոցիալական կենտրոններ, որոնք զբաղվում են դրանով, բայց հիմնականում շեշտը դրվում է պետական աջակցության վրա։ Շատ լավ։ Դեռ չունենք երևի թե այդ հնարավորությունը։ Պետական աջակցությունը ջերի մենք ենք տալ այդ փողը, բարձա ուղակի մեխանիզմը։ Գիտեմ նաև, որ շատերն են լինում, ովքեր դրսի մեր, չասեմ, օտարերկրացիներ, հա, ովքեր որ ցանկանում են երեխաներ որթեգրել ու երբեմն նրանց ճանապարհները բերում են Հայաստան։ Այ որքան ունենք այսպիսի, հա, դեպքեր, որ գալիս են եւ գուցե նաեւ խնդիրներ ունեցող երեխաներին հեշտ ու հանգիստ որթեգրում են, առանց դրա մեջ խնդիր տեսնելու, ինչը գուցե Հայաստանում մեծացած հայի համար խնդիր է։ Ասեմ, որ հիմնականում որթեգրվող երեխաները վերջին տարիներին ունեն առողջական խնդիրներ եւ որթեգրվում են օտարերկրյա քաղաքացիների կողմից։ Տեղացիները չեն ցանկանում որթեգրել խնդիրներ ունեցող երեխաների, եւ ուրեմն եթե կա խնդիր, երեխան ունի ֆիզիկական խնդիր կամ ունի մտավոր խնդիր, հիմնականում դա ուն համախտանիշով երեխաները որթեգրվում են օտարերկրյա քաղաքացիների կողմից։ Անցած տարի 59 որթեգրում ենք ունեցել, եւ ուրեմն 59-ից 19 տեղացի որթեգրողների կողմից, ուրեմն 40-ը օտարերկրյա քաղաքացիների կողմից։ Իսկ այս երեխաների ճակատագրով հետո մենք հետաքրքրվում ենք, իմանում ենք նրանք ինչպես Երկե երկրի դեսպանատան միջոցով վերահսկվում է, հիմա արդեն ընտանեկան օրենսգրքում փոփոխություններ են կատարվում, որպեսզի հետագա վերահսկողությունը ավելի լիարժեք լինի։ Այստեղից կարող ենք չէ՞ երևի հետևություն անել, որ եվրոպական եւ դրսի հասարակությունները, այսպես ասած, ավելի պատրաստ են, ավելի հումանիստական են վերաբերվում հանցի կանթեմ։ Մենք դեռ պատրաստ չենք, շատ նույնիսկ մեր առական կրթությունը նախատեսվեց, որպեսզի խնդիրներով երեխաները, առողջ երեխաների հետ հանրակրթական դպրոցներում միաժամանակ նույն դասարանում նստեն եւ ասենք սովորեն, հա, կրթությունը իրականացվի, եւ ներառականը, եւ
հերոստահաղորդումների միջոցով եւ լրատվության միջոցով ցանկանում եմ ոտեսումը եւ երեխաներին ինտեգրելու միջոցով։ Այո, մենք այս թեմաներին բարբերաբար անդրադառնում ենք։ Բարբերաբար անդրադառնում ենք եւ կարծում եմ այդ պետության գործառույթը դա պիտի լինի, որ սոցիալական գովազդների մի մեծ, ասենք, փաթեթա պետ բոլոր կոմերցիոն հեռուստատեսություններին, որոնք որ կարողանան այդ ամեն ինչի մասին խոսել, որովհետեւ կոմերցիոն հեռուստատեսությունը ապրում է իր օրվա հացով, իր, ասենք, աշխատումը եւ ուտում, հա։ Իսկ եթե այդ փաթեթները լինեն ոչ թե միանվագ ինչ որ 50,000, 18, հասկացան, լավ է, տվեք, դրանց էլ չի կրաժարվում, բայց պետական քաղաքականությունը այդ դա պիտի լինի, որ մարդիկ հասկանան, որ կան նաեւ ուրիշ մարդիկ եւ անպայման չի այդ ուրիշ մարդուն դու սարքես վտարանդի, հա, կարելի է սոցիալիզացիա ենթարկել քո հասարակությունը նաեւ կարող է օգուտ տալ։ Մեր քաղաքականությունը այս հենց դրան էլ ուղղված է։ Եվ երեխային, հա, գովազդ չեմ տեսել։ Չէ, հաղորդատայի չեմ։ Հա, սոցիալական գովազդներ առում, այո, սոցիալական գովազդ, որը վերոստատեսությունը դա ամենա ուժեղ ազդակն է այսօր։ Ազդակն է։ Գործի մեր բավական մեր հերոստահաղորդումները հենց նախարարության վերաբերող հիմնականում այս խնդիրները բարձրացվում են եւ հասարակական կազմակերպությունների եւ շահագրգիռ գերատեսչությունների կողմից խնդիրը պարզալի բարձրացվում է վերջին շրջանում շատ ավելի։ Դե շատ շատ պայծառ, շատ լավ է, շատ ավելի լավ է։ Մենք էլ կարողացանք խոսել այսօր Սա եւս այո, լավ է։ Խնդրի մասին, բայց այն այսպես ավելի լուրջ է, թե մոտենանք այդ հարցին։ Խնդիրը միևնույնը մնում է, բայց պետք է աշխատել, որ այն դադարի խնդիր լինելուց։ Աթիկին Խաչատրյան, եւս մի հարց։ Խնամակալությունը եւ որթեգրումը ինչ տարբերություններ են իրենց մեջ ներառում եւ արդյոք կարող է որևէ մեկը, ով պարզապես հա սովորական հասարակ քաղաքացի է, դառնալ խնամակալ որևէ երեխայի, ստանձնի խնամակալություն։ Ես ասեմ ավելին, ուրեմն նաեւ խնամատարությունը ավելացնեմ, խնամակալություն, խնամատարություն, որթեգրում, սրանք այլընտրանքային խնամքի տեսակներ են։ Ուրեմն խնամակալությունը ինքը անհատույց է, այսինքն խնամակալ կարող է երեխայի համար դառնալ բարեկամը, հարազատը, նույնիսկ մտերիմը, այսինքն դիմում են խնամակալության հոգաբարության մարմին, ճանաչում են երեխայի խնամակալ անհատույց, այսինքն այդ ընտանիքը չի վճարվում դրա համար, հիմնականում բարեկամներն են, հարազատներն են, երբ որ երեխան մնում է առանց ծնողական խնամքի։ Իսկ խնամատարությունը, խնամատարություն ինստիտուտը արդեն 2008 թվականից գործում է, խնամատարության համար խնամատար ընտանիքում էլ նորից խնամվում է առանց ծնողական խնամքի մնացած երեխան, ինքը կարող է լինել եւ հաստատությունից եւ ընտանիքից, բայց վճարվում է այս ընտանիքը իր հարկի տակ այս երեխային խնամելու համար։ Նախարարությունը երբևից աշխատել է նաեւ այն երեխաների հետ, ովքեր որ անցել են բանտ, հա՞։ Ինչպես է դա կոչվում։ Քրեակատարողական հիմնարկներ։ Հիմնականում դրանով զբաղվում է ոստիկանությունը, իհարկե, հա, ոստիկանությունը պատժիչ ինչ որ բան է։ Չէ, ոստիկանությունը զբաղվում է համապատասխան միջոցառումներ կան, իհարկե, եթե մեր հաստատությանն է վերաբերում, մեր համակարգի հաստատություններից, դա նաև մեր խնդիրն է, ու շեշտեմ նաև, որ բոլոր մարզերում, մենք եւ Երևանում կա երեխաների իրավունքների պաշտպանության բաժիններ, բաժինները ունեն համապատասխան մասնագետներ, որոնք զբաղվում են, ուրեմն, այս խնդիրներով, պարտադիր եւ ընտանիք են մտնում եւ հաստատություն են մտնում անհրաժեշտության դեպքում եւ ուրեմն հիմնականում փորձում են խնդիրը։ Որովհետեւ այն երեխան, որը 13-14 տարեկան, թեկուզ 18 տարեկան է եւ հանցագործություն է արել, չէ՞ որ իրեն եթե քրեակատարական հիմնարկ որպես նախարարություն մենք չէ, ինքը չի տեղափոխվում։ Նախարարությունը համապատասխան ահազանգեր է ուղարկում համապատասխան մարմիններին, որոնք ամեն դեպքում կաշխատած ոլորտը չէ եւ մի քիչ այս հարցը այնքանով որ առաջվում է երեխայի։ Եթե վերադառնանք խնամակալության եւ խնամատարության, հա, խնդրին, ասացիք, որ նրանք ովքեր խնամատար են համարվում այսքան ամ երեխայի, նրանք ստանում են ինչ որ պետական աջակցություն ֆինանսավորում, որ կա ինչ ֆինանսի մասին հաստատություն։ Նաեւ վերադառնամ որթեգրությանը ու հետո արդեն որթեգրությունը միայն իրականանում է այն պարագայում, եթե կան իրավական հիմքեր երեխայի որթեգրման համար, այսինքն ծնողը եւ կամ ճանաչված է անգործունակ, կամ մահացած է, միակ ծնողը կամ ծնողները մահացած են, կամ ծնողը խոսափում է երեխայի խնամքից եւ դաստիարակությունից, այդ դեպքում ծնողը գրավոր հրաժարական է տալիս նոտարական կարգով, այսինքն դա հիմք է, որպեսզի երեխան որթեգրվի։ Իսկ եթե չկա այդ հիմքը, ուրեմն երեխան կարող է կամ խնամակալության տրվել, կամ կարող է տրվել խնամատարության։ Բոլոր դեպքերում համարվում են առանց ծնողական խնամքի մնացած երեխաներ, բայց
եթե իրավական հիմք չկա, երեխային չեն կարող ներկасնել որթե գրման։ Եվ խնամակալության եւ խնամատարության դեպքում երեխան ապրում է այդ ընտանիքի հետ։ Ընտանիքում է ապրում, խնամատարության դեպքում 1 տարի ժամկետով պայմանագիր է կնքվում, հետո արդեն նորից պայմանագիրը երկարացվում է եւ վճարվում է ընտանիքին 137,000 դրամ։ Նախատեսվում է մինիմում աշխատավարձ որպես 74,000 ընտանիքին եւ 63,000-ը արդեն երեխայի խնամքի համար։ Տարեկան ընտանիքում կարող է խնամվել յուրաքանչյուր ամիս։ Մի ընտանիքում կարող է խնամվել 2 երեխա, 3 երեխա, եթե հարազատներ են, եթե եղբայր քույրեր են, այդ երեխաները կարող են մի ընտանիքում խնամվել։ Իսկ վստահ եմ նման դեպքեր կան հիմա, ահա, այդ այո, ուզում հարցնել։ Ինչպես։ Վստահ եմ նման դեպքեր հիմա կան, ինչ ընտանիքներ են սրանք։ Դա խապես ընտրված ընտանիքներ են, ընտանիքի ուսումնասիրությունը կատարվում, հետազոտություն է կատարվում, եթե կա բարոյական բարոյական մթնոլորտ է, եթե բնականաբար կա բնակարան կամ պայմաններ, որ ընտանիքը կարող է այս երեխային, նույնիսկ կան ընտանիքներ, որոնք ունեն իրենց երեխաները եւ նորից ուրեմն այս երեխաներին վերցնում են խնամքի իրենց ընտանիքում։ Արդից օգտվելու կարող են նաեւ հետագայում որթե գրել, եթե կա հիմքը որթե գրման, իսկ եթե նույնիսկ չի որթե գրվում որպես հարազատ երեխա, շատ դեպքերում այս երեխան։ Դեք արդից օգտվելով ուզեմ ասեմ, որ մենք այն ունիկալ երկրներից ենք, որ 88 երկրաշարժից հետո 25,000 զոհից, ասենք երևի թե մի 5-6,000-ը երեխաներ մնացին առանց ընտանիքների եւ ոչ մի երեխա այդ պահին չհանձնվեց մանկատուն։ Բոլորին խնամեցին, ես անգամ ճանաչում եմ մարդկանց, ովքեր որ արդեն մեծացել են, 20-ից մարդիկ են, բայց չգիտեն, որ դա իրենց ծնողը չի, այլ հարևանն է, իրենց որոշպայրն է եւ այլն։ Այսինքն այդ առողջ կորիզը մեր մեջ կա, որպես ժողովրդի երեխայի հանդեպ այդ լավ վերաբերում եւ ճիշտ համակարգման եւ ճիշտ դասիրակության, ճիշտ ուղղորդման դեպքում, որ նախարարության գործառույթն է, մենք կարող ենք շատ լավ ռեզուլտատներ ունենալ։ Յուրաքանչյուր տարի նախատեսվում է 25 ընտանիք, 25 երեխա խնամատար ընտանիքներում խնամվելու համար։ Մենք հիմա արդեն ունենք այդ 25 ընտանիքն էլ, մի ժամանակ պակաս կար, որովհետև նախատեսում ենք հաշմանդամ երեխաների խնամքը իրականացնել համար այս ընտանիքներում, իհարկե խուսափում են, բայց հիմա նաև ունենք առողջական խնդիրներով երեխաներ, որոնք խնամում են խնամատար ընտանիքներում։ Շատ լավ։ Հիանալի, շատ շնորհակալություն, հիշեցնեմ, որ մեր հյուրները աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ընտանիքի կանանց եւ երեխաների հիմնախնդիրների վարչության գլխավոր մասնագետ Կարինե Խաչատրյանը, եւս մեկ անգամ շնորհակալություն, ձեզ հաջողություն ենք մաղթում բոլոր նախաձեռնություններում նմանատիպ եւ շնորհակալություն ենք հայտնում նաեւ հետաքրքիր զրույցի համար ու իսկ մենք մեր հերոսադիտողի շնորհակալություն ենք հայտնում, որ լսեց այս մեր թեման, նաեւ հիշեցնեմ եւս մեկ ցավոք թեմա, որ այս թեմայից դուրս է գալի մեր ծմախ բանտարկյալների զգալի տոկոսը, այդ հանցագործությունները արել են հենց 18 տարեկանում եւ արդյոք դա մեր հասարակության մեղքը չէ, թե ինչպես ենք մենք վերաբերվել երեխաներին։ Դե խոսք ամիսյաների մասին չի, դա արդեն մեր թեման չի, բայց մեր մեղքը դրա մեջ հաստատ կա։ Մեր եթերում այս պահին գովազդ է։ Այո։